Որտեղ նա ջուրվել, որտեղ ծախողը։ Աղոտք չի կարեն։ Անենք։ Ով հայտնաբերել է, թողել է աղոտքին։ Կլինի։ Մենք ճիշտ չենք ալել հինգ կետերի դրական կամ բացասական էությունը մեր մեջ, մենք անհնար է, որպես ծնողներ կարողանանք մեր զավակներին ուղորդել այնպես, որ իրենք չթերանան։ Երբ ես եմ թերի, երբ ես մտահոգ չեմ, ձեր կարծիքով ես կաշխատեմ, որ իմ երեխան ավելի կատարյալը լինի, կամ ինչ ուղղվածություն տամ, որ նա կատարելության հասնի։ Եվ մյուս ճշմարտությանը հաշվի նստենք, որ երեխան, երբ մեր խոսքի ու կյանքի անհամատեղելիություն է տեսնում, ավելի չի վստահում մեր խոսքերի, քան թե վստահության ինչ-որ գրավականն է։ Հիմա որտեղից սկսենք, ով իր բացասական և գրական հատկանիշները կասի։ Չնոք, ասենք, օրինակ տաղանդելից բացասական։ Այո, մի բացասական, մի դրական, բնածին ունակությունը, մի բացասական, մի դրական, ֆիզիկական ունակությունը, հոգևոր ուղղվածությունը, սոցիալական վիճակը։ Հետևյալն էլ ասեմ, մենք գիտենք, որ բնածին ունակությունը ոչ ավելանում, ոչ պակասում է, բայց մենք կարող ենք դրական և բացասական կերպով օգտագործել։ Համաձայն եք։ Վերոսություն պետք է կա։ Ասում եմ։ Արդյունը սնանք է կողարկել, ինչ-որ հասկանալ է։ Նա, եկեք առաջինը ես իմ լավն ու վատը պատմեմ։ Ապես։ Հա։ Դու վատան ուներ չմա։ Այո, ինսայուն ես ես երտոմ։ Հասկացել եմ, որ ինչ կան կարևորը կյանքում աստվածաշնչային կարգի պատվիրանի համաձայն տաղանդները չատացնես, բայց հայտնաբերում եմ, որ ընկալումիս համաձայն ջանք չեմ թափում, որ ունենում։ Սա բացասականը։ Դրականը, որ հոգրուց, որ ծնողներս, նախնիներս քրիստոնեական կարգին պատվիրանին հետևել են, շատ բաներում, օրինակ, տալը, մինչև ուղեղս կմտածի, ձեռքերս առաջ են գնում։ Եվ ենքան գոհ է մեզ բանից, եվ պատկերացնում եք, ամեն մի հատկանիշից վրա այսպես աշխատանք լիներ, ու տալը ոչ թե են, օրինակ, ես էլ եմ հայտնաբերել, ոնց որ մի ներքին զգացողություն էլ լինի, մարդը իրական ա ուզում, թե են շնից մաս փոկելը օգուտ ա։
Այդ դեպքում ձեռը չի գնացել որտա։ Միտքս հասկացա։ Օրինակ բնացին ունակություններս։ Աստված շատ բաներով ա օժտել։ Եթե անկեղծ լինեմ, պիտի համբուրեմ իր խորքերը։ Բայց ես չեմ թողել իր օժտած ամեն հնարավորությունը վրաս այդ ունեցածս բանեցնեմ 100% չափով։ Եվ մի անկեղծ, հա։ Այդ որ ասեք, ես երկօրվա եմ խոսման նյութը նաև բնակցուց հիմա հարկս մեր տեսնեմ ձեր մոտ, որ իմանում եք այդ մարդը ֆրի կանը, այդ օգնությունը, թե իրականը չեն, դու մի վախի այդ հարկությունը զարգացնես մոտը։ Եսի Սուրբ Հոգի առաջնորդությունը, մենակ ծայրահեղություններից կարանաս ներս մնաս, իմ խոգման նյութն է, ուղղակի ուզեցի ձեր հետ կիսվեմ, այս հարկությունից չպտի վախենաս ու ուրիշներին չպտի լսես։ Ես ես լսել եմ շատ վատ եմ եղել, դու գիտես, կողքից կարան ուրիշ բաներ ասեմ, եսի աստվածային հոգու առաջնորդությունն է մեր կյանքում։ Օրինակ դու չես, քեզ չեն պատմում, դու սիրտը կարող ես իմանալ, չէ՞, որոշ առաջնորդություն օգնես, թե չէ։ Եսի մի վախի զարգացնելուց, մենք վախեցինք, մտածել ենք սատանան կբռնի, ծայրահեղություն կառաջացնի։ Եկուսն ծայրահեղություն։ Հա։ Չմեծ կարա այդ իտեն չանուր է լիմ սպտան։ Կարա ծայրահեղություն։ Կարա, բայց է պարիները ասել 20 տարի չի փորձը։ Փորձություն։ Կներ ես հիմա դերասան։ Հա, խնդիր չկա։ Բնածին ունակություններից բացասականը ասացի, դրականը հետևյալն է, որ տեսել եմ Աստված մի տեղ ա հասցրել, եթե իմ բնական ունակությունները չլինեին, շատերը քրիստոնեությունը պիտի համարեին թերի, այսինքն իմ չափանիշով պիտի չափեին ու մտածեին քրիստոնեության մեջ թերություն կա։ Միտքս հասկացա։ Բայց երբ այս ունակություններից առնչվել են, կարողացել են իրենց տեղը գտնեն ֆիզիկական ունակություն։ Ֆիզիկական ավելի պինդ է մեղը, քան ես իմ մասին մտածել եմ, շատ օգտակար ա եղել։ Բայց մի քանի բաներ ասեմ, որ բացասական օգտագործել եմ, օրինակ, որ տեսել եմ մարդիկ մի քիչ այն, որ ասում ա զորն անզորին տիրել ա, օտեսների գլխին օրինել եմ խաղացել, որ հիմա անդրադառնում եմ, ասում եմ ամոթը։ Հոգևոր ուղղվածությունս, պարտական եմ առաջինը պապիս, երկրորդը մորս, այդ պիտի ասեմ ծնողներից, որովհետև հորիցս հետևյալն եմ ձեռք բերել, որ ինքը միշտ ասում էր հարամին հանկարծ չնայեք, կգա հալարներ կտանի, այդ վախը մեջը շատ արմատացած ա եղել։ Մանավանդ որ գործնականորեն հայրս միշտ մատնանշել ա, որ եթե տնից մեկն էլ ա ուզել մի հարամ բան անի, մենք ինչ վնասներ ենք կրել։ Եվ ամենաշատը շնորհակալ եմ Հիսուսին, կյանքիս ամեն օրը, ես այս վկայությունը սելի տվել եմ մի անգամ էտան, իմ դարձի գալու պայմաններից մեկը եղավ, որ սրտիս մեջ վկայություն եղավ, ես քեզ շատ եմ սիրում։ Եվ ես ուզեցի այդ սիրոն էլ, իրական ես շատ սիրով պատասխան տամ, բայց Հիսուսի ձեռքի ապտակը երեսիցս անպակաս ա եղել, որ երկինք հասնենք, ես շատ ցուցադրական պիտի այդ ձեռքը համբուրեմ ու դուք ասեք օրդնյալ ես ձեռք, որովհետև միշտ Աստված հոգևոր կյանքիս մեջ հավիտենական հաշվեկշիռները ավելի հստակ է դրել դեմս, քան թե ես երկրավոր ժամանակավոր ես կյանքի կարճ տևողությունը։ Այս
որ աղոտքից էինք խոսում, մի բան էլ աղոտքի վերաբերյալ ասեմ, ինչքան քիչ ես աղոթում, այդքան մտածում ես դու աղոթող մարդ ես։ Գիտես, քո նմանով կա աղոթում։ Հենց աղոթքի կյանքը ժիր է, շատ ես աղոթում։ Անընդհատ հայտնաբերում ես, որ ինչքան բաների մասին է դեռ աղոթք չես արել, ինչքան նյութեր կա, որ պիտի աղոթես, ինչքան բաներ կա, որ դու աղոթքով չսկսեցիր ու ձախողվեցիր, կամ սխալ ես աղոթել, կամ ձեզ մի բան ասեմ, վերջին ժամանակներում իմ հայտնաբերությունը, երբեմն մեզ թվում ամենք կատարյալ հավատող ենք ծունկի գալիս, բայց հետո անդրադառնում ես, ինչու պատասխանը չեկավ, կարող ասես չմինես, դու սկսում ես Հիսուսի տեղ հաշիվներ անել, ես էլ վերահավատության մի ձևը, որ դու փոխանակ խոնարվես, դու սկսում ես հաշիվներ անել, ինքը այստեղ ոնց կարա, այնտեղ ոնց կանի, է մյուսը, խոստովանում եմ, գնալով համոզվում եմ, որ Հիսուսին հանդիպեմ, պիտի ասեմ, իմ համբերատար Հայր, իմ նման մեկին ոնց է համբերել, և խորհուրդ կտամ, դուք էլ ծրուցեք իր հետ, ինձ թվում է դուք էլ եք իր համբերությունը շատ շահարկել, շատ թերի, անհավատ, երկմտող վիճակով կանգնել եք ու մտածել եք, ես ո՞նց է Հիսուսը չի խոսում, կամ ձեր ոչերը մտածել եք, թե դա պատասխան չի։ Ես արել եմ։ Այո, սոցիալական վիճակը։ Չէ, ինչից, ասա։ Ինքը դեզ մեծահարստի աղջիկ այլ, շատ քյասելի, դուր հարս է եկել։ Բայց քանի որ ինքը սովորել ծախսելու, Աստված այդ քյասիբին էլ ինքը փոխտվել, այդ քյասիբն էլ ծախսը չգիտեր, սա վիրավել տարի նաև ծախսն է, սա իրանք էլ կերմանը դեղել։ Ես ուրիշ մի բան ասեմ, ուրակի գերտասման ապատրվի է քյասիբերը, ուրակ եմ եղել, միշտ ես ջման չենք եղած։ Ես մորիցս այս սոցիալական վիճակների մեջ շատ հավասարակշիռ լինելը սովորել եմ ու միշտ օրհնում եմ իր հիշատակը, խնդրում եմ Աստծուն, որ ինչ որ ինքը ինձ փոխանցել է, Աստված իրեն բարձրացրի, որովհետև մայրս միշտ ասում էր, ինչի դրսից պիտի երևա, ունես թե չունես։ Մորս պահվածքից բոլորն իմացել են, մենք միլիարդատեր ենք, թող օրհնվի իր հիշատակը, այո, ինչու չէ։ Եվ հատկապես մի բան էր սովորեցնում, որ երբեք քո ֆինանսական էն էլ ծանր վիճակը չպիտի բանանես, ունես օգնի, չունես լուր մնա, Աստծուն պատմի։ Եվ պիտի ասեմ, որ իմ կյանքի, անհատական կյանքի փորձառությունը եղավ, այս մորս ուսմունքից ես ոչ մեկին, մենք քույրերով հատկապես շատ մոտ ենք եղել, բայց հավատացեք իրարից պարտքով փող չեն ուզել, վերև եմ նայել, հորս հետ եմ խոսել, ինչ որ պետք ա եղել, հետո ես տեսա Հայրս չի ուզել ինձ ստրուկի նման օգտագործի, տվել այնքան, որ պետք ա, որովհետև երբ մեկ-մեկ շատ ա տվել, տեսել ենք ես դրան պահակ եմ ինստեղ, Աստված երբեք չի ուզում մենք ինչ-որ մի բանից կախման մեջ լինենք, ինչ-որ մի բանի ծառան մենք լինենք, բայց մի բան էլ եմ հայտնաբերել, ֆինանսը միշտ ուզում ա մարդուն ծառաբռնի, չխափնվենք։ Ես իմ կյանքի վկայությունն է։ Տաղանդը սատիմար ձերկ է, չպես փող է, տաղանդը սխող է նշնալում ասկացողությունը, մարդ ձերկաբերում ասենք հոշոր երկու տեսակ,
ոնցոր դանակա երեխեն վերցնի կամ մեծը վերցնի, երեխան վերցնում դա օգտագործել ու ձևը չգիտի, հնարավոր է որ իրեն վնասի, մեծը վերցնում, ինչ-որ մի բան կա դրում մի բանը սարքում, դրան տարբերվում, նույնն է տաղանդը, մենք չգիտենք մարդ տաղանդավոր գող է, ինքը հաշտում է իրենց գիտեք ու շատ լավ է, բայց իրան սպասում է շատ մեծ անդում, մեկն էլ գիտի թե տաղանդավոր ասեն կոմպոզիտորը, նվագում, նվագում է վերջում անում, որ շատ քիչ բան դրեց այս աշխարհը։ Ես էպեսակ եմ կարծում, որ նախ պտի իմանաս ուղղվածությունը, քո այդ ձեռք բերելուց ինչքանով է դրանքը և ինչքանով է անցավ, նոր փորձես ավելի շատ ասես։ Ես սա այդ մեկ ձեռք մի բան կուզեի ասեմ, Աստվածը շունչը կարդալուց, մի անգամ ես որ կարդացի, սկզբից մինչև Աստվածը շունչը ավելի ճիշտ Նոր Կրթականը կարդալուց հետո, ես կարդացել եմ Պաուլ Սևակի հիշողություններ կար հիշում։ Մի հատ այնտեղ գրված էր, եթե որևէ մեկը իրեն համարում է որոշ չափով ինտելիգենտ, գոնե մի անգամ պարտավոր էր Աստվածաշունչը կարդալ։ Մեջը վարդություն այնպես ակելա, ոնց ես պիտի կարդամ, որ ասեմ կարդացել եմ, գիտեմ։ Ուրեմն մի բան լավ է եղավ, ես կատարական մի քիչ ուշնեցա, բայց ընթացքում չգիտեմ որտեղից ճարեցի, երևի եկեղեցի գնացել է տեղից հավանաբար ճարեցի, մի օրացույց վրեն գրված էր հայր մերը, ես հայր մերն անգիրարեցի, որովհետև բան էր, գրափարով էր գրած, որ ասում ես գրափարով ինչ-որ մի բան գիտեմ, հարկ ասում, բայց անգիրարեց, իսկ հետո որ Նոր Կրթականը կարդացի, հենց առաջի անգամ կարդացի ու ծալեցի կողք դրեցի մեր ասա, ասեցի ես ամեն ինչ գիտեք, ու մի անգամ չեմ հիշում եմ, Համլետի հետ որ գնացել ենք շորշովի, այդ բանի քարիսի, և դեղ տեսա մի ամբողջ քարոզի ժամանակ, այդ քարոզի չէ մի փոքր հատված է բացատում, արա ես փոքր հատված այդ ժամանակ արդեն անգիր կան է, ես մարդն ես ինչ ասում, որտեց մի քիչ որ ուշավի լսեցի, տեսա այդ մարդը ընդամենը մի երկուտողա, բայց այդքան շատ խորը բաներ է բացատրում մետ երկուտողի մասին, ու հետո ես ես մարդ ինքսից նայեցի, այս մի անգամ կարտացին եմ ասում ու սաղ գիտեմ, իսկ մարդը սերկուտող ես երկու ժամը բացատրում է, այլ ասմա մնացածները հետո կասեն, հետո մի անգամ Համլետին ասեց Համլետ ասում ես ոնց որ չեմ հասկանում ես, որտեցի խոստման ույնով չեմ հասկանում, մի անգամ եմ կարտացի, կարտում եմ կարտում, հետո տեսնեմ որեժն եմ ապրող գնացել 50-րդ էժն եմ, բայց չգիտեմ ես ինչ եմ կարտացել, ինչ որ մի բան կարտացել, Համլետ մի բան խորհուրդ տվեց, ասեց գիտես ինչ, դե ուրեմն ինչ որ բան չես հարցնում, ասա քեզ սուր չեմ կարտում, ես կամտեղ ես բացատրում, փորձեցի չստացվեց, հետո իմ մոտ կա մի բան, որ եթե որևէ բան ուզում եմ անեմ, դի շատ աշխատել, ու սկսեցի շատ աշխատել, չորս ավետարանիչներ, նկատեցի չորս ավետարանիչներ կա, ուրեմ կարելա զուգիտ անել, չորս անգամ ամեն մի հատ ավետարանիչի գրած ավետարան, անգամը կարդամ, ուրեմ ես կկարդամ 16 անգամ ավետարաններ էդ հատված, 16 անգամ կարդալությել ինչքան էլ ուշ կունի դիս հեռանա ինձանից, ինչ որ մի բան կան մնա, կան ասկի հիշողության էր, փորձեցի ճշմարիտ եմ ասում չստացվեց, հետո տեսա որ մի տեղ ինչ-որ մի բան խոսում է, ես այդ բան եմ բացատրում, որ ես չգիտեմ, ես որ մի անգամ կարդացել էի ինձ դրել էի գիտունի տեղ, որ ես ամեն ինչ գիտեմ, հիմա այդ կարդացել եմ չգիտեմ, քանի տարի կնի, իսկան հիմա կարդում եմ իրենի տարեկան, ոնց որ պլանը դրելի վրա, որ գոնե երկու անգամ Աստվածաշունչը սկզբից մինչև վերջ կարդամ, հինը Նոր Կրթականը կարդամ, մինչև հիմա գիտեմ, որ ես ոչինչ չգիտեմ, սա երևի իմ այդ տաղանդն էր, որ ոչինչ չիմացա, գնացի ունակությունը երևի թե դրականը նայա, որ ասենք ինչ-որ որոշում եմ շատ եմ չարչարում, շատ եմ աշխարում, ես զգում եմ, որ ինձ ասում եմ, դա էլ լավ չի, դա էլ ինչ-որ մորություն, շատ ամերի լամորություն, երբեմ եմ մորանում եմ հացիտելը, կանելն անգամ, ու գիշեն էր հեռնում եմ, ինչ-որ մի բան, եթե բան չի սկսում ասենք, ինչ-որ մի բան գծել, ինչ-որ մի բան հաշվարգել, ու հետո
փորձեմ որ հանգստան։ Գիտեմ, որ դա համարյա մոլիցան աստիճանն է ասում։ Դա է լավ բան չի։ Ֆիզիկա դանակությունը ես փակ եմ տալի ասում, որ քիտս ծով չի, ապրանքներս մեկ մեծ մեկ փոքր չի։ Ես ունեմ այդ բոլոր ասեմ նորմալ վիճակը, չեմ ավելի շատ չի։ Սա դասում ինչ կարող է, կարող է իրենց ունել, չէ՞, բայց փակ եմ տալի ասում, որ առանձնապես ես ֆիզիկա դան ինչ որ ես իմ ուժի տեր չեմ, իսկ ես հնարավոր ուժս եմ, երբեմն չէ ինչ որ այլ նպատակներ չեմ օգտագործել։ Չար։ Հա, չար նպատակներ չեմ օգտագործել։ Սա է, ֆիզիկա դանակությունն է, կոպուլը ուղղացում է, հետաքրքիր հոգևոր ուղղացում է մնացել։ Ուրեմն նախ շատ ես երևի թե շատ ջուրա բեկ մարդ եմ նրա շուտ եմ շերվել, բայց բաներ կա, որ շատ զգուշ եմ, որտեղ նախապես է թե ինձ մոտ մնացել է սալդերական էլ բացական էլ բաները, եթե ես հասկացել եմ, որ դա հետևի է, չեմ շերվել։ Ես մինչև 27-28 տարեկան հասակում համարյա ապրել եմ մենակ քաղաքտեղ, ու իմ շրջապատում ունեցել եմ ամեն տեսակ ընկերներ, բայց երբեք ես ինձ թույլ չեմ տվել որևէ մեկի փորձածը փորձել։ Դա ինձ միշտ մտածել եմ, որ դա իմը չի, դու ձեզ համար ինչ ուզում եք արել։ Անգամ հիշում եմ, գնացել եմ քեֆի մեծ խմբով, շատ տարբեր տեղերից եկած մարդկանցով, ինչ որ երմինգի մսի խորովածում դելու Արտաշատ։ Վերջում, երբ որ արդեն քեֆը շատ արդեն հասարակագետին, ավտոբուսն եկավ, մարդիկ ուզեցին բնության հետ հսկան, երբ որ ես էլ ուրեցի այդ ավտոբուսին, նրանք ելեց մեն ասեց, ես քեզ շատ եմ խոր, դու ես էլ մի ասի, դու սմեզ ընդեղ լավ բար չի դել, ու հասկացան չի համար չեն ուզում, որ ես իրանց հետ կա, հա, ու սուս ես հասկացա, հասկանալով չգնաց, թողեցի ոտով ինձ համար առանցին քայլեցի։ Այսինքն ես եմ չեմ ասում, այս ուղղվածություն, այսինքն նախապես երեր աստված շատ էր սիրել, ինձ ուղղել է, որեմ մի բան, արդեն դասավորել էր ստան, մեզ սիրող հայրը նախախնամեց ու հաստատեց, այս վրացե չի թողե անդունդը գլրվեք, մինչև կանչեն։ Իսկ հավատքի համար հոգևոր ուղղվածությունը վերին աստիճանի նախանձախնդիր, վերին աստիճան, անգամ փողոցային խուլիգան ձևով կռվելու նախանձախնդիր եմ, երբ որ հանգարս տեսնեմ ինչ-որ մի այլ մեկի հոգեգալստական կանեմ, չգիտեմ ով կա, ինչ-որ հանգարս տեսնեմ, որ հանգարս իմ եկեղեցում հայրում կամ եկեղեցու աստծո մի վատ բան եմ ասում, վերին աստիճան, կդառնամ վերջի խուլիգան, փողոցային վերջի խուլիգան, ինչ ասա, այո, ամեն ինչ պատահական, անզուսպ եմ, պետք է ասեմ, շատ անզուսպ եմ։ Մեր տուն եկան, Եհովայի վկանեն եկան, մեր տուն եկել եմ, սոնան դուրս է համը, սոնը կան չտուգան։ Ու ես սրանց միջև էր եսնենի խաչանը չտվեց, երևի խաչանգրած արշավանց։ Սոցիալական վիճակը, ուրեմն իմ սիրած վիճակ, սկսել զերոյից ու քո տան պատը ինքդ ունես, ինքդ կանես, հիմքից սկսած դու ինքդ պետք է ամեն ինչ անես, որ ասմատաղամատ մոնսակի, ծաղտանգի, երեխեք ունենալ եվ այլ եվ այլ։ Դա իմ սիրած վիճակն արել ես հարկ եմ տարի ասում, որ ես սոցիալական վիճակ, սոցիալական իմ աստիճանական, սոցիալական ընտանիք տուն այդ կարոցելը, եղել է իմ սրտով և իմ ճաշակով, հեռու թողու գողից, առանցին ինձ համարաված իմի միտեղ, իմ ձեռով, ձերոյից, ու հասել հատկասում նա։ Իսկ բացասական ինչ է կարել։ Բացասական կարող էի շատ բան անել, կարող էի,
շարունակություն ունեի շատ բանաների, բայց դա ես չգիտեմ էլի բացական պարզապես դրական է, որ ես այդ շատ բաները չեմ անում։ Հա, շատ բաները չեմ անում։ Ինչ մի սխալ չես արել։ Շատ եմ արել, սխալները շատ եմ, հիմա չեմ խոսում, սխալները խոսում եմ։ Օրերով նստում աղոթում էին, ասում էին, քտեր աստված, մի գողություն ցույց տուրում ես։ Գնաց այն ժամանակ 91-92 թվականի սեղանի կերի դրել, բան էին անում, վերջը ընկերոջը տարա դրեց, անենց բարդ վիճակ էր, տակ տվեց, մեր կատ մատանի տվի տարա ծախեց, պարկեց, պարծա, որ ուրիշ ճանապարհի վրա չեն գնի, հա։ Մեկի գնաց մի տեղ գործ արեց ինկուբատոր հավաքեց, փոխարենը դրա բան խոզի միս տվեցի։ Բայց չկար մարդ փող չունեին էլ։ Ու մենք այնքան աստծուց գոհ էինք, ասում էինք փառք աստծո, դեմներ դրընտես է գալի, ինչ-որ մեկին պետք կգա այդ խոզի միսը, ծախենք, այդ փողը կվերցնեմ դեմ փառք աստծո, ես ասում էինք, ըսկի չէ, մի 5 կիլո կկտրեմ երեխեքը կուտեմ, մնացածը կծախենք։ Հիմա եկել ամսու 11-12 այդ խոզի միսը, բերել է, չի ծախում, ասում եք, ասում եք, ունենք, առել ենք, անենց վիճակի մեջ ենք, այդ խոզի միսը բերել է, դրել է սեղանի վրա, չգիտեք ինչ անենք, դեք հիմա լույսի փող պարտքը ունենք ունվարից, ունվար, փետրվար ամիսները դե հարևաններ կուտակվել է, 50-60 հազար, տան վարձա, էսա, էնա, երեխեքը դուրս պետք է գնա, մի խոսքով, անտանելի սոցիալական վիճակի մեջ ենք, էլ ոսկեղը չունեմ, որ ծախե, ես դա է լավը, նա շատ, ես ներով ուզում եմ խրելում, խոսքդ կդրեմ, ինչի ասեցի դա շատ լավը, երբ որ մորս տված, օհորմած մորս տված ոսկե ժամացուցն ու մադանին վերջի անգամից է ծարկեց, տակվեց, տարա ծախեցի, այսինքն չծախեցի, թողեց այդ բանը, հատեսալով թողեցի, այդ օրը ես եկա տուն, մեկ էլ չգիտեմ գիրք կարդացի չեմ հիշում, թե ռադիոն եմ լսել, մի հրյա, մի բան էր վկան, ասեց, երբ որ ասեց բանը գերմանական այդ ճամբարներում, մորս մադանին, նվեր վերջի մադանին մատից հանեցին, բանը նեմեցները ուտարան, ես հասկացա, որ աստված այցելեց ինձ։ Այդ ասեցի լավիս, այդ նույն օրը։ Ույս է այդ այդ ասես սա մի բան ավոր, սրա մասին կարյա շատ խորը։ Ու հետո որ մտացում ես իրոք, դու մնում ես արդեն ոնց որ ասացի մորեն մելք, դու արդեն ոչինչ չունես, հիմա մնում ես դու առ քո այդ աստվածը ու քո հնարավորությունդ։ Եվ պտի ինքդ կարողանաս ինչ որ մի բան աստծո օրհնությամբ կլի, աջակցությամբ կլի, արդեն անես։ Դու հույսդ, եթե ինչ որ մի տեղ մտածում ես, սայթագենես մատանին կդամ, այդ բանը դու սկգա, այդ մատանին արդեն դու չունես։ Այդ հույսդ վերջը հույսդ է գնաց, արդեն մնաց մենակ աստված։ Եվ կատարվեց ամենասարսափելի ամբողջ այդ մեր մի դարակը աստվածաշունչեր, կտակարաններ, ձեր տված բոլոր այդ գրքեր, մրքեր, մրքեր չկա, աչկը ասենց վերցրեց ու շպրտեց ամբողջ տնով մեկ։ Դե աս։ Ջղայնությունից։ Արելա, հա։ Ու գնաց բերան վրա, սկսեց գնանգավ անկողնում, սկսեց լացել։ Մեն ես երկու երեխեք հետ սկսեց կանունել ենք շվարած, մեղայ աստու ասմիք, ու հիմա երեխեք առկարատ ու սրքեր հավատում է, ամեն գիտներից համպուրում է, որ Եանի ներողություն էլ աստված, որ պապան սենց պատացին։ Իտ գրքերը հավասեց, պահեցի, որ աչկի իրաչկի չմ բենել էլ իմանից չջղայն անավոր, որ աստուտեմ ինքը հանդգրած, որ հույությունը։ Ադեց իտ ռոքևոր, այդ ուղմադությունեց սոցիալական միջակը, որ
ինչքան էլ ասում ինքներ այդ ժամանակ շատ այդ մեր ընտանիքում ինձ գնել սոցիալական վիճակ ասեցի մի լավ բան եմ հիշեցի երբ որ մենք լույս չունեինք կողը չունեինք ուրեմն միակ մոմ ունեինք Ես իրիկունը, որ գալիս է այդ մոմը բարում էինք, այդ միատը երկարան ունեին, նրասկում երկում էինք, դե տելևիզոր չկար բակ, ինչքան ա սոցիալական վիճակ, այդ որ տելևիզոր ունեք, ամեն մեկ մի տելևիզորի դեմը չոքում են, չոք չի ինպես, ոս մենք ավելի 1900 տարի դեռ ապրում ենք։ Դա ծավալը աստու ավելի մեր հավատքը մեծացավ, ջեց։ Բոլորը դեռ այդ փաստը մտա։ Դա ծավալը հետաքրքիր է, ծոցը։ Ես մի բան։ Մեր առաջ ներողություն խնդրել բոլորից մի։ Այո։ Համդեթը հարցրեց ավելքի ուշի համար ես ամիջապես ասեցի, չէ ես էլ ասում, չկամ։ Ուրեմն չգիտեմ ինչու, ասենք այսքան տարիներ, ասենք ասում ինչ խնդրել եմ եղել, բայց ես իմ խնդրածը, ոնց որ եթե կանգնում եմ առ Աստված աղոթքի, ասում եմ, բայց ինքս երբեք ոնց որ լավ չի լսա։ Իմ միտքը ծրված է, ես հա, այն որ հոգով պետք է աղոթք, սրտով պետք է մարտահրավեր, ես ոնց որ շրթունքներով, ես ինքսից մեղադրում եմ, պարզապես շրթունքներով եմ աղոթք, այս դրա համար եմ ասում, ես ինձանից շատ դժգոհ եմ որ կարող էի ավելի լավ անել, բայց չեմ կարող անել։ Աստված Մարգարեի միջոցով ասում, ձեր ասում, դուք շրթունքներով եք ինձ աղոթում, պաշտում, բայց ձեր սիրտը ինձանից բաժանում։ Ոնց եղավ իզ լավ չէ։ Հանրապես մարդիկ որ ութականի հետ էլ են ուղում, ոգին ճնշվում նա էլ ընկճվում է, չէ՞ հոգևորը։ Բայց մարդիկ տեսակ կա, ուղենց ուղղություն կա, որ հատուկ հոգևորը ճնշում են, անտեսում են, ապրամարդը, որոնց ութականում բայց բարում կար, ոնց մի հատ մի խաչակիկների աշխարհը, նա ում կար, դա որտեղ են, նրանք հատուկ ուղղ են արել, անդամները, որը իրանք կամոշ կյանքում աղկատը։ Բայց օրինակ աստվածաշունչը ոչ աղքատության կողմնա, ոչ հարստության, աստվածաշունչը որ մտերում է կիպատին, շապատին։ Չէ, ձույքն ու հիսուսական է։ Չէ, հոսպետալիաները հատի ուղ են արել, որ իրան ոչ ենչ աղքատին, ուտի ամոշ կյանքում աղքատին են, որ երջանիք են է իրան կրանում, դեց ապրիլ է։ Ու այդ աղքատության ու սոցիալական է, Չէ, աստվածաշունչը դրա կողմը չի, չէ, 5-600 տարի հայ եկեղեցում կանոնն է եղել։ Ուրեմն նախնի եկեղեցին այդ միջուկը, ոչ մի սեփականություն չունեին։ Բոլորը իրանց ունեցվածքը վաճառում էին, բերում էին, ամեն բան ընդհանրական էր։ Եկեղեցին խաչատուրի ասածն էլ, խաչիկի ասածն էլ, երկուսն էլ հավասարակշռել են։ Եկեղեցին ունեցել է շարքային հավատացյալներ և հավատացյալները, որ վանքերում հավաքվել են, սրանք կրնավոր չեն եղել, միավաններ են եղել, ոչ մի բան պետք չունենային, սրանց Աստված ասել է, վեր կացեք, գնացեք Չինաստան, սրանք միսիոնարական կենտրոններ են եղել, բայց մի 5-600 տարի առաջ հայ եկեղեցին այս միսիոնարության բանը կորցրեց, սկսեցին դառնալ ինչ-որ թագավորական կցորդներ, չեմ անտեղյակ եք, թե չէ, Ռուսաստանի միանալուց հայ եկեղեցականները ազնվականի կոչում են ստացել։ Եվ միաբանության այդ տեղերը մեծ մասը կուսակցական, 1900-ի թվերին արդեն բոլշևիկյան կենտրոններ են եղել սոցիալական։
քաղաքական կենտրոնն է։ Այսինքն այդ նախնական եկեղեցին Աստծո Սուրբ Հոգու զորությունը այդ ձևումը, հսկա այդ զորությունը գտնում էր կունենան, եթե ոչ մի բան չունենան։ Եվ սա իրանք անվանում էին Նազովրեցի Հիսուսի ուխտ, որտեղ Հիսուսը քյասի բեր։ Արդեն իրա կյանքից հայտնի է, որ Սուրբ Հոգին ոնց է, իրանք երբ որ գնում են 40-օրյա այդ բանին, լրիվ աղքատ են, աղավն երկու ձակ է բանանում, սողանում, իրանք ոչ հարի փոք չեն ունեցել։ Այսօր ստեղից ասով նստած կարանք մի 20,000, որնե մի 6 ամսում խնայինք, այդ ոչ հար արնենք, կամ 30, այդ չեն ունեցել, Աստծուն զովի համար աղավնի երկու ձակ։ Եվ Աստված նախախնամում այդ մի տարի հետո, երբ որ հովիվները կամ 40-ից հետո թագավորները, որ գալիս են, նվերներ են տալի, ապահովում է իր ֆիզիկական փողը Եգիպտոսում տարադրության մեջ։ Ըստ ավանդության դեպի եկեղեցու մոտ 62 տեղ կանգար է մտածել, ես մոտ 3 տեղ երևի տեսել եմ այդ ճամփորդության որ գնացինք։ Ես ինչի եմ ասում, որ այս աղքատության ուխտը միսիոնարական կենտրոններ, օրինակ հիմա 1000 անգամ կարել եք էլ էի, ատենց բան չի էլ, որ ես չեմ այն ասել, գնամ ես ինչ տեղ, ասի մի գնա, գիտեք սա քանի տարի է, ինքը ուր ուզե գնացել է, ինչքան ժամանակ մենք այս հարցերը համարել ենք Աստված իրան առաջնությունը, բայց ընտանիք չունենալը և ոչ մի բան չունենալը միսիոնարության հիմք է, օրինակ Աստվածից չի ասել գնա Չինաստան կամ Պարսկաստան մի տարի 5 տարի մնա, ընդեր լիքը հայր կա, բայց կարողը ասի, եթե մենք այդ բանին պատրաստ չենք։ Տեսեք, մենք ուրեմն 3 շաբաթ առաջ կիրակի օրեր ուխտ արեցինք, որ 15 րոպե դուզգանք աղոտքի, չէ՞։ Հետո որ հարցրեցինք, փառք Աստծո մեծ մասը արել էին, 15 րոպե օրվա մեջ Աստծո հատուկ գնաս քո փողոցի համար աղոթես, ոչ մի բան չանես, նույնը պետք է ասես։ Այսի մենք դժվարությունում ենք անում, ընտանիքի ծանրությունը, մեր անձնական դժվարությունները և այլն, բայց Աստված զորություն կարա տա, որ այս սոցիալական վիճակները կարողանանք հաղթահարել։ Այս ինչի ասի, որ բալանսը միշտ պահել է եկեղեցին, առաքելական եկեղեցիները, ընդհանրական եկեղեցիները, միշտ միաբանություններ են ունեցել սոցիալական վիճակը, ուղղակի մերկ աղքատ, աղքատության ուղտ են արել, թե ճամոտ չի սրանք իմանալը, հաստատվելը սրանց վրա ու շարունակելը, բայց մի բան ասես չեմ, այն ուզում եմ պատմի բան անեմ, այսի ինձ է, ես ձեզ հավատացնում եմ, նա ինքը եկել է մեր տուն, այն ժամանակու համար շատ տենց լուրջ ու ժիտապ Երևան, չեմ ուզում սրանքը տենց, բայց տենց պետաքրքիր է, էլի, ու ինքը, որ բանը, տենց, երկու անգամ իսնի շատ փողեր ստանա, բան, վերջը երեխա ունեցանք, այդ ռոճիկը կտրվեց և այլն, Աստված այդ ժամանակները, որ մենք ես ինժիներ տղա էր Քյասիբի նման, աննեց փողեր էր տալի, մենք չենք գողանում, մենք ուրիշները նվեր չեն տվեին, այդ նույն գործ անելուց ինք ավելի շատ փողերա ծախսե, քան ուրիշները, այսինքն Աստված, որ գտնի քեզ փողա պետ, չէ, ինքը գտա, մենակ դու չգնաս, ոնց որ առակած գիտն ասեմ, չուզենաս հարստանաս, որ գործանվես, գործության մեջ չընդենաս։ Էլով է ուզում մի բան պատմի, եթե չի անցնենք դասին, մի քիչ էլ եղանակը շոգա, շուտ ավարտի։ Մեր թեման հասցրել ենք։ Մասնակցել մի բան կարեմ դասվել։ Հա։ Այսօր մտածան աշխարհ է, ինչ որ ճապակով աշխարհ է։ Դե դի հերոսակերություն առաջ է, ու մնացան։ Նենց են ներկայացնում կյանքը, որ պետք է հարուստ լինես, որ երջանիկ լինես։ Այս մարդկանց նախ հարուստների մեծ մասը երբի երջանիկ չի, ու մարդկանց մեծ մասն է, որ կարստանում են, իրանք չեն երջանիկ։ Այո։ Մի քիչ հարստության դեր է, շատ ուժացված է, էլի ունեցված է, շատ ուժացված է, այսօր իրականությունը։ Շատ լավ։ Ես
Ու ընկալել եմ,
սովորելը որպես սովորություն եղել է հենց այդ ծայրահեղ աղքատ վիճակում։ Չգիտեմ, ով ոնց, չգիտեմ, ոնց կլինի էդի հասկանալ, բայց իրոք կտենց հարը, որտեղ ես որ հիմա վերի հիշում եմ այն տարիներին, տներ կար, որ ասենք աղաշակարավաշ չլիներ, ու բոլորի վիճակը նույներ, բայց եթե գային վթակեին քեզանի շաքարավազ ուզեին, դու ուրախության պետք որ տան չեղածից էլ կտայր։ Իսկ հիմա թեկուզ սոցիալական վիճակը նախկին ձևով չի, բայց եթե դուրը թափում են ու ինչ-որ բան են ուզում, տալիս ես, բայց այն կամեցողությունը, այն ուրախությունը, որ դու ինչ-որ մեկին օգնում ես, դա չկա։ Ես այն ժամանակ փոքր եմ եղել, այդ բանը տեսել եմ, հիմա մեծ եմ, չեմ տեսել, մեր ուրախությունը մանկանց սրտում, երբոր տալիս եմ, թեկուզ էլի տալիս եմ, բայց տարբերություն կա տալու ձևի մեջ, ու ինձ թվում է աղքատ վիճակը, բայց դրա բացասական է կա, որտեղ աղքատության պատճառով, չունենալու պատճառով, եղել է պահ, երբ որ ես մեղադրել եմ իմ ծնողներին, իմ վատն եմ ասում էլի, որ իրանց չունենալու պատճառով, ասենք եթե ես հնարավորություն ունեի կրթություն ստանալու իմ ուզած տեղից, որ իմ ունակության համեմատ, ես չստացա այդ կրթությունը, ու մեղ Աստծո, ես իրոք ծնողներից նենում, չնայած իրանք իրանց չունեցածից է տվել են, բայց ես դժգոհ եմ եղել։ Ես միատ իրավ նույն վիճակում եմ էլ է, մեր տղաները գետացին Նովոսիբիրսկ քննություն տվեցին, չենց իրանք չասի բեն ձևան, ու ած հետո իմացա ուներ որ էին, և մենք ծանոգներս էլ իրանց իմացածին շատ են արել ու ես ինչ-որ կարծություն այդ աստվազային տաված շնորները ունեի, ես բացարձակ տես մաթեմատիկայով չեմ ծպավել, ես արդտակարգ ընդունակություն եմ ունեցել հնացին, ես ոչ սովորել եմ այդ ուղության, ոչ կոչում ունեմ, ոչ շարնակել եմ, ու ես խանգարեց, յանի կարաս դու կարծություն ստանաս, միջավայրում ընես, ես իմ աստով այդ սոցիալական վիճակը ասնում է, ոնց ուզում ես արա։ Ես չեմ դժգոհում ծնողներից, մի ճիշտ հասկաց, իրանց կարելից միլիոն անգամ շատ են արել, հազար անգամ, բայց ես իմ աստով մենք ճնշված ենք ես ինքս իմ վրա, ունակ ես հիմա որ հետ եմ նայում, տենց ոնց բացատրեմ, որ ունակ չգիտեմ պոլիտեխնիկ ավարտած տեղ կան, ես էլ կտագրական երկրաչափություն, չէ, հիշում ես, մարդիկ պարապոն մտացում են, ես դուս պանը չեմ ասում, մամարդ է, սա տենում է տարածության մեջ, հիմա որ հետ եմ նա, արդական տնենց ընդունակություն ունեցը, ոչ մեկին հետի պետ չէ, մենա դուս գարոց պոլիտեխնիկ, մի անգամ Համլետի մի խանդի տղեցի, ասը Համլետ չու ես մտրի չեմ կարմություն, մատ գորգնես եմ սենց ակտեմ, սենց սխալ են գրել, ստեղ դիստորակետն են չեն գրել, այս տղեկետը դիր կրնի, ու նախադասության մեջ շատ առակ ձևոր, բարերնա չեն կա� Սրայն սխալ են դրա։ Նախադարսում թարտմանաբար թարտմանության մեջ, ինչ-որ թարտմանական սխալ են, ստորակետ պտմեն են, չէ են դրա։ Ես սոցիալականի ես կարա աստվածային առաջնորդությունը, որ շատ լավ կրծություն չստանաս, չգործանվես, կարա լ
բայց այս որ չկա այդ ծնից մարդը իր այդ աստծից տված տաղանդը չի կարող օգտագործի, այս էլ բացասական փորձ չի դեմ դրոնցի չտեսնել, ասեմ օրինակ ես կրթություն եմ ստացել ու իմ կրթությունը ես ստացել եմ նրա համար, որ ես ապավիներ եմ Աստծուն ու ինքը օգնել է, ես հատուկ զգացել եմ իր ներկայությունը իմ քնության ժամանակ, ես հատուկ աղոթք եմ արել, մինչև հիմա հիշում եմ այդ աղոթքը, որտեղ ինձ որ մեծ զարում ես նստած, քնություն ես հանձնում ու բոլոր մեծ անասնությունը ասենք պարապարտ դասախոսների մոտ ծանոթող եւ այլն, թեկուզ ունեի կարող ծնողներ, բայց այդ պահին իրենց ամենակարող կարծեցյալ ծնողները ներսում չէին, իսկ ես աղոթք արեցի, ասեցի Տեր Աստված, իմ հայրը դու ես, ոչ մեկի հայրը չի կարա ներսում լինի, բայց դու կարաս, ու դու կարաս ինձ օգնես, ու ես իրոք ինձ գնահատական ստացա, որ իմ դասընկերները, ովքեր պարապել էին լավագույն դասախոսների մոտ, կամ ինձանից ցածր էին ստացել, կամ գոնե ինձ հավասա, բայց ոչ ավելի, ու ես ընդունվեցի մի ֆակուլտետ, որի մասին աղոթք է արել առանց հասկանալու դեռ 6-րդ դասում, ու որը օգնեց, որ ես ինքս անձամբ բացահայտեմ ու հասկանամ աստվածաշնչյան ճշմարտությունը, ասենք ես մանկուց լսել եմ, բայց ապաշխարության աղոթք արելի, բայց իրական ոնց որ ինքս ընդունած չլինեի, այնքան ժամանակ մինչև ես այդ ֆակուլտետում սովորեցի, հենց որ սոցիալական վիճակը նույնիսկ աստված կարա օգնել հեղափոխությունից առաջ մի քանի օր առաջ ես գնացի Թումանյանի տուն-թանգարան, բոլորի խնդրեմ որ գնանք, ինքը ուղղակի երեխա ժամանակ բան դա դեր է տպել, տեսել են հանճարելը, սկսել են իրան ահռելի գումարներով օգնել, կրթություն չի ստացել, հատուկ սարքեր են բերել, մենակ իրա գրադարանը որ բանը թվայնացնեն, ուրեմն շատ յուրահատուկ գրքեր ունի, մեծ մասը կարդացել է ու ընդգծումներով ինքը, բայց հանճարեղ մարդ է, ստե ինչ էի ուզում ասեմ, օրինակ կներ եկելի մահացել է, չէ, քանի է Թումանյանը ծնվել, միանը անհնար է շունուկատուներով ու աշխարհում եկեղեցու հիմնական է այդ մանթաշով, որ ասում են էսի հսկա գումարներ է տվել, չի գնացել ասել այդտեղ անձի գովի, ոնց որ հիմա են անում, դեմին օգտագործին ծախեն քանին նկարել են բան արձանը, ու սրանք մի ամբողջ ազգ կարացավ վերածնվի, ես ինքը ուզում ասեմ, ես եկեղեցու պարտականությունն է, նայ Ամերիկա, ամեն մեր Մուրադի աղջիկը ավարտեց այս տարի 5 հատ դիպլոմա ստացել առարկայից, այդ առարկայից ինքը եղել է դասարանի լավագույնը, ու երեխա վաղ պարտեզից գալիս են տենում են, մեկը նկարում է, այդ կազմակերպությունները զբաղվում են, որտեվ կարա Մարտիրոս Սարյան մեռնի, նայ ինչքան կոմպոզիտոր կա, չէ, մեծ մարդիկ կա, Մարնու Բաբաջանյան, ես ինչ մի հատ Արամ Խաչատրյան, մարդ չես քրտի բերես կողքը, ես չեմ ինձ Կոմիտասը, Կոմիտասը ազգային մտածողության երաշխիքի հիմնադիրը, չէ, ինչ եմ ասում, եկեղեցին մենք որպես քրիստոնյա եկեղեցի, այս հանճարները, այս աղանդները, ասենք սպանելու մենք թեթև սոլիկ չնայենք, շատ լուրջ բան է սա, մեր երեխեքի մեջ էլ պտի նայենք ինչ ունի, օրինակ մեր Վալեն լավ երգում է, չէ, բայց կարող է դա երգից չպտի դառնա, դրա համար ծնողները պտի կողքի բաներ դնեն, մեկ է կտին ասի դա տող ունի, մի հատ առնա, երկու հատ չի նում աշխարհում, ու մեր մեջ այս բաները կարանք սպանենք, սայա վտանք, որ Աստված դրել է այդ սերմը, օրինակ որ ասում է բնածի ունակությունում տաղան, չէ, սրանք մարդու օրինակ Արամ Խաչատրյանը որ փող չի ստացել նստեք գրելը, ուզել է հիմա ինձ մի միլիոն երկարակցին հավաքի տա մի ամիս, ասի մի հատ բերի երեկանը, մեջ եղել է այդ մարդ, տաղան տեղը, ասելով գրգացի, դու միտքս հասկացած, քո համար չեմ ասեմ, էսի մենք պտի այս մարդկանց քտնենք, ոգևորենք,
Ունակ տեսեք, չէ, ման այս վերջերս երկբարացիցն մի հատ օգնություն արեց, մարդը երկու երեխեն աղջիկ են, չէ, ոստե, Գերմանիա քաղաքացին են տվերը, ընդունվել է, բայց ինքը նաց է ասել է, ախպեր, նախարարություն, իմ երեխեքը ծանոս ծանոթ բան Գերմանիա կոնսերվատոր են ընդունվել, ամենաուժեղը, նախարարությունն ասել է, մենք քեզ չենք կարող օգնել, որ մի բան են ուզե, այդ երեխեքի գնալու փող, գնաց է հարուստների մոտ, իրենց դες հայտի մարդիկ են, գնաց է ասել ախպեր, մեզ ասել են մենակ շոու բիզնեսի փող, հասկացանք այս մարդը, այդ երեխեն, պատի երկու երեխեն գնա Գերմանիա կոնսերվատորիա, այսի ազգային ողբերգությունը, այս երեխեն պատի մեծանա, ավարտի չէ, պատի ասի ես չեմ ուզում այդ երկիրը, սրանք ինձ բանի փող չեմ տվել տրանսպորտ. Չեմ ամիտքս կարեմ եք ընկարեք, նայն Թումանյանը ով է ինչ է ես չգիտեմ, բայց ինքը մեր ազգային կերպարը կերպեց ու կարաղոցավ այդ մանթաշեղը, գնացեք դրադարան, տեսեք դրա ուտելիքը բանը չի աշխատել, ինչ ձևի են պահե ասել են համար, դու մենակ գրի, ու գրել է, նայն Անդրանիկը գարիս էր Թումանյանին ու ասում է Հովհաննես ջան, ես էլ պետք գնա դուել, բայց շուն ու կապում կմնա. Ես գիտես խեմ ասա, որ ասենց մարդիկ թափաշ չեն ամեն օր, այն Հայաստանի գրողներ, 350 գրող ունենք, կնաց, ախպեր, ուզում եմ մի հատ նոր, ես եսի կատակ չեմ այն, ուզում եմ մի հատ նոր, բան կարդա, մեր է գրած, վեր, պատմված, բանած կանաց, գիտես ինչ է, իմ գրած է, բայց ում ուզում ես ասաս, բայց ինչ է, ոչ իմ հան անհենը, փողերտ են չես կարող կարտանք, սի շատ վատ վանա, ես կեզ ասեմ, որ իսկ դու ինչ գիտես այդ ձևի քանի գրող ես, որ մենք սպանեցինք։ Գրողները մերնեն ոչինչ, բայց որ մարդիկ մերնեն, մա, շատ դժվար բան։ Եվ դրա համար Քրիստոս է եկավ, որ մենք ինչ չմերնենք, ես եմ կյանքը, ուրեմը եկեք Գաղատացիս 5-րդ գլուխը կարդան, որ նույն մարդը Սուրբ Հոգուներ գործությունից դուրս ինչեր կարող ունենա իր մեջ, և Սուրբ Հոգուներ գործությամբ ինչ կարող ունենա, հոգին կգա ինչ կտա, ու տեսնենք, իմնից 13 տարեկան երեխաների հետ մենք ինչ վարմում ունենանք, ոնց հետևենք նրանց, որով հետև ամենա հավատավոր տարիքը մարդիկ, որ ուսումնասիրել են, այդ տարիքնա, որ իրենք հակված են դեպի Աստված հավատարմով, որով հետև ցանկացած տաղանք, ցանկացած ունակություն, ֆիզիկական վիճակ, սոցիալական վիճակ, անգամ հոգևոր ուղղվածություն է, եթե Քրիստոսով չի, մեզ համար կարող է շատ մեծ ողբերգություն դառնալ. Եվ երեխաների մեջ, եթե այդ տարիքում մենք չձևավորենք, իրենք կարող է պատանեկությունից ոտք դնեն, երիտասարդություն, շատ խղճուկ, մարդկային մարմնի գերիշխող վիճակով, որը իրենց կործանալը պիտի լինի։ Կկարդաս, չէ, կարդա մարմնի պտուղները, հետո իչի Սուրբ Հոգուները, որ մենք տեսնենք, որ մեր մարդը, եթե Սուրբ Հոգուներ գործությանը չի ենթարկվի, հետո պիտի քննարկենք Սուրբ Հոգին հոգևոր ուղղվածության մեջ բամնացած, մենք տեսնելու ենք, որ ամեն տեղ մենք պիտի թույլ տանք Սուրբ Հոգին թե մեր վրա, թե մեր երեխաների վրա աշխատի, այնպես կործանված մարդ կդառնանք։ Ակ մարմնին գործերը հայտնի են, որոնք են շնություն, օրհնություն, կողծություն, գիջություն, կրապաշտություն, կախարդություն, թշնամություններ, տրիններ, նախանձներ,
բարկություններ կամ հակառակություններ, երկպարակություններ, բաժանումներ, չար նայվածքներ, մարդասպանություններ, գինովություններ, անարակություններ ու ինչ-որ սրանց նման է։ Ձոր հիմարքանե երձեցի կսեմ, ինչպես առաջվանն ար կսեի, որ այսպիսի բաներ գործողները Աստծո արքայությունը պիտի չժառանգեն։ Բայց հոգեի պտուղը այս է, սեր, խմբություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաներու դեմ օրենք չկա։ Անոնք, որ քրիստոսիններն են, իրենց մարմին են խաչը կհանեն բնական կրքերով ու ցանկություններով մեկտեղ, հոգիով ապրինք, հոգին համար քայլենք, սնապարս չլանք, մեկս մեկ գրգռելով ու իրարու վրա նախանձելով։ Տեսանք ինչ համարմնի վիճակը և ինչի աբերում հոգին, և ինչու մենք մեր երեխաների վրա պիտի աշխատենք, և ինչից ենք մենք բողոքում, որ յուրաքանչյուր սերուն հետ գնալով, այսօրվա իրա բողոքարկածների սերմերն ինքն անցանում։ Մենք տեսնում ենք, որ տաղանդները, ոնց ասեմ, ոնց որ իմ հոգևոր հատկանիշները, իմ ուղեղի ունակությունը Աստված ատվել, բայց իմ հոգևոր կյանքը ես կարող եմ հարստացնել, օրինակ, ժլատեմ, դառնամ առատաձեռն, աշխատեմ, հնարավոր է, անպայման հնարավոր է, նախանձեմ, դառնամ ուրիշների լավ կողմերը տեսնող, հա, էլ ինչ եմ, բանփաստող եմ, դառնամ մարդկանց դրականը խոսող, շնացող եմ, չափ դնեմ մարմնիս վրա ու դառնամ շատ նորմալ մտածողության տեր, ծույլ եմ, դառնամ աշխատասեր, ասում է ծույլը թախտին նստում է, ասում եմ ինչի չես գնում աշխատում, ասում է հրապարակում արելուց կա, ինձի պուտի, հրապարակում արելուց չկա, ունյաներս ասում ենք հնարավոր չի, չեմ կարողանա։ Աստված անգամ ոչ քրիստոնյա անձերի դնում է մեր այդ դժգոհած հատկանիշի հակառակ, որ այդ մարդը սուրբ գրքից, սուրբ հոգուց էր հաղորդչի, բայց քրիստոնյան անհամբերան ինքը համբերատար, քրիստոնյան կրվարարը ինքը հաշտարար, քրիստոնյան աննրբանկատ է ինքը նրբանկատ, ինչի այսպես։ Այո, որ մենք իմանանք, մենք բնածին մեծ պոտենցիալ ունենք, շատ մեծ հնարավորություններ ամենալավ մարդը դառնալու, և մենք մեզ կարող ենք փչացնել, մենք մեզ կարող ենք զարգացնել, և առավել լավ զարգացումը։ Օրինակ, ձեզ ինչ հաճվում, մի 30 տարեկանի վերցնեք, տարաճանաչ դարձնելով զարգացնեք, ավելի հեշտ է, թե 3 տարեկանին վերցնեք։ 3 տարեկան։ Շատ հեշտ է, շատ։ Օրինակ, ես չեմ կարծում, որ դպրոցների տարիքային բանը որոշելուց մինչև քանի տարեկանը երեխային թողնեն ազատ խաղի մեջ, քանի տարեկանից դպրոց տանեն, ինչ։ Սրանք ինստիտուտալ մտածողություններ են, մարդիկ տասնյակ տարիներով փորձեր են դրել, գտել են ամենալավագույնը, և մենք էլ քրիստոնեական աշխարհում ինչի կարևոր է, մենք շատ լավ իմանանք Սուրբ Գիրքը, և շատ լավ իմանանք եկեղեցու պատմությունը, որովհետև նախ Սուրբ Գիրքը իմանալով մենք Աստծո հնարավորություններից ենք տեղյակ լինում, եկեղեցու պատմությունը իմանալով, տեսեք մենք ինչ հարուստ չափած անցկացրեցինք, չէ՞, Գայանե, Ռիպսիմե, Լուսավորիչ, Էջմիածնի տոն, Նունեմանե, Աբգար, հա՞, Լուսավորչի երկը վիրապից, որ մենք տեսնում ենք, որ այս մարդիկ իրենց կյանքում
real քրիստոնեական կյանքում օգտագործելով աստվածային շնորները, աստծո պարգևները, աստծո խոստումները, աստծո պատվիրանները ինչ մեծ բաների հասան։ Եվ մենք կարողանանք մեր երեխաների վրա աշխատել։ Երբեմն մենք անտեսում ենք մեր երեխաների հետ հոգևոր պարապմունքը սիստեմատիկ տանելու։ Նախ ես չեմ հավատում, որևէ ծնող, որ ինքը իր հոգևոր կյանքի վրա չի աշխատել, իր զավակի հոգևոր կյանքի վրա թափած աշխատանքի ժամանակ ճիշտին։ Եվ մի ուրիշ բան էլ ասեմ, մի հիշողություն, որ անջնջելի է, պապս միշտ ծուրպ գիրք էր կարդում։ Անգամ հիշում եմ մեծերի կյանքը, մեծերի պապիս մասին վկայությունները, մի օր քերիս գալիս է, տեսնում է բարուրի երեխուն, տվել են պապիս գիրքը, որը զբաղեցնի, բն է, Սաղմոսի գիրքը բացել կարդում է, իսկ քերիս շատ բորբոքված, հայրիկ ասում է, թե իրենց, որ միշտ սուրբ գիրքն ամատնանշել, ուզում է, որ էլ սխալ գտած լինի, այդ երեխեն ինչ է հասկանում, որ դրան Սաղմոս ես կարդում, պապը շատ հանգիստ ասում է, բան ես կարող, ա դու չես հասկանում, այս երեխեն հասկանում։ Ինչի է մեզ օրինակը բերում, մենք շատ քիչ հնարավորություն ենք տալիս մեր երեխաները մեր ձեռքին տեսնեն սուրբ գիրքը, նրանց մեջ տպավորվի, որ այս սուրբ գիրքը մեզ համար անջնջելի հեղինակություն, անզուգական ճշմարտություն է։ Ես չեմ կարդում սուրբ գիրք, քանի անգամ երեխայիս կասեմ ու նա կհարգի իմ ասածը ու կկարդա։ Տեսեք, մենք ասում ենք ներկայի երիտասարդությունը ընթերցանություն չի սիրում։ Չի սիրում ընթերցել։ Հա, ի՞նչ է տեսել ներկայի երիտասարդությունը։ Վայ, հիմա հեռուստացույցեր կան, տեսեք, սրանք են բաները, երկար, տափակ են, չգիտեմ, պատի չափ են, լուսամուտի չափ են, ու այսօր բոլոր երեխաների մտածողությունը այդ ուղղությամբ զարգացած։ Բայց երեխաները գնալով ընտանիքում չեն տեսնում գրադարան, չեն տեսնում գիրք, եթե տեսնում են էլ, ի՞նչ են տեսնում, այդ գիրքերը դատապարտված են այդ դարակում քնելու։ Բայց մենք հակառակն ենք տեսել, տեսել ենք, որ մարդը կարող է իր հացի, հողի բանով ուզենա Գրիգոր Նարեկացի, ես հեշտ չեմ մոռանում, 61 թվականին Սովետական Միությունը կանաչ գիրք էր տպագրեց, ինչ հարշեր, այն ժամանակ պարոչիկով էլ բավականին բան էր, որովհետև 61 թվականին փողերի այդ փոխելու բանն էլ եղան, այդ գնով թանկ գիրք էր, ու շատերը իրենց հացի փողը տվեցին, որ այդ գիրքը իրենց տանը լինի, դա շատ-շատ ուրիշ գրքեր, օգտակար և ոչ օգտակար։ Կան լուրջ զանազանություն կար, այդպես էլ մենք չիմացանք Դեկամերոն գրքի մեջ ինչ էր գրած, բայց մեր մեծերը այդ ժամանակ չէին սիրում, գտել էին, որ ինչ-որ ցենզուրայից դուրս բաներ կան, և պիտի չերևարեն գիրքը մեր տանը։ Ու ցանկացած, որ ասում եմ, մեր չմտածեք, ես միայն մեր տան համար եմ ասում, ինչ էր, երեխան լուրջ տեսնում էր իր ծնողների ուղղվածությունը։ Տեսեք այսօր, մենք բոլորս քրիստոնյաներ ենք, եթե հարցնեն ունես ճրճրան տարիք, կասենք, քանի տարի ես ապաշխարել եմ, բայց պիտի ասեմ, մենք հայերը սովորենք ամեն ինչի ծայրահեղը վերցնելու, մի քանի օր առաջ մի բողոքականի գիրք էր ձեռքիս, ինչ է ասում, երբեք երեխայի չասես դու փրկված ես, սա շարունակական պրոցես է, և երեխան պիտի իմանա, մինչև իր կյանքի վերջը,
Apașharuțian meci hastat piti mâna, vor asto, Atena Pahova grad percuțiune care o gana jaranghi. Meng jamana kichut, orina kishumem, tarineri e șat marcan stito uționareți ușateli tunot arzaganchi narșanața. Իրենք խոսում են, իրենք աստծո փոխարեն իրենց պատասխան են տալիս ու շատ երջանիկ ապրում են։ Փառք ես Տեր Աստված, որ լսեցիր իմ աղոթքը, պատասխանեցիր։ Դու կողքից մտածում ես, դու ինչ գիտես, լսելա, որ դեռ պատասխանից ես խոսում։ Ցույց տուր ինձ, այո, սրանք լուրջ խեղումներ են Սուրբ գրային ճշմարտության, որի իրավունքը ոչ մեկս չունենք, և որը պետք է վարժեցնենք մեր երեխաներին, որ ապաշխարությունը շարունակական պրոցես է, մինչև կյանքներից վերջ, և դու վստահ իրավունք չունես ասելու, դա Քրիստոսի կողմով կարող ես ասել, բայց քո անհատ կյանքով չես կարող ասել, ինչու՞ Պատմեմ մի օրինակ, ասում եմ, մի նկարիչ ուզում է անառակ որդու վերադարձը նկարի, Հիսուսին նկարի, շրջում մեկին է գտնում, 21 ամյա մի երիտասարդ, հեզաբարող, հեզահամբույր, բերում, իր բնորդն է, ու նկարում է այդ Հիսուսին, շատ հանճարեղ նկարալինում, մեծ գովասանքների արժանա։ Հետո պիտի անառակ որդում նկարի էլի ա գնում տարիներ հետո, մարդ մանգարում մեկին գտնում բերում, ա, ասմակը վճարեմ եսպես պիտի նկարեմ, նստի, մեկ երկով տեսնում այս մարդը լացում ա, ասմա ինչ ա պատարել կեզ, ասմա էլ պատի վրայի Հիսուսը կա, ասմա հա, տարիներ առաջ ասմա ես դրա բնորդն եմ։ Այսօր դարել եմ անառակ որդունը, որովհետև ճիշտ կյանքս է պիսինը։ Ինչից ինչ դարձա։ Այո, կլինի կինո, կլինի օրինակ, ինչ են պատմենք, մենք ոչինչից, ոչ մի օրինակից վախենալու բան չունենք, բայց մի բանից վախենալու բան ունենք։ Քրիստոսի ամեն արածը այո։ Ճիշտ է, բայց արդյոք դու քո կողմից այդ բոլոր ճշմարտությունները պահում ես։ Տեսեք, օրինակ, Դեմասը աշխարհը սիրեց, ավետարանում ա գրված, ավետարանում ստեղ կան գրված, ով էր Դեմասը մինչև աշխարհը սիրելը։ Նույն ավետարանը քարոզող անձերից էր, նույն ավետարանը, բայց նաև Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, աշխարհի սերը Աստծո դեմ թշնամություն է, ինչ, ոնց հասկանանք, այս աշխարհը Աստված չի արարել, ինչ է նշանակում աշխարհի սեր, այն, որ մեր զավակներին սովորեցնում ենք, երբեմն ես հեշտ չեմ մոռանում ժամանակին մի մարդ, սիրտը պայթում էր, աղջիկը, իր աղջիկը, իր հասակի մի տղամարդու հետ էր ուզում ամուսնանար, 22 տարեկան ամուսնացած բաժանված մի մարդու, ասում են, ոնցոր աղջիկը հոր տարիքին ու ինքը ոչ մի բանով չկարողացավ կանխել ես բանը, և ասում էր, այդ մարդու միայն հարստությունն ա իմ աղջկան այդպես քրկահանարել։ Հիմա ձեզ մի պարս հարց տամ, արդյոք այդ աղջկա խելքահան լինելու մեջ հերը քիչ բաժին ուներ կամ մայրը։ Երբեմն մենք հարստությունը ինքան վառ գույներով ենք նկարագրում, ինքան վառ, որ մարդկանց թվում ա, եթե իրենք այդ հարստությունը ձեռք բերեն, ամենից ձեռք բերած կլինեն, դրա համար ոչինչի դեմ չեն կանգնում։ Համաձայն եք, երեխայությունից սկսած մենք պիտի աշխատենք, օրինակ, մեր ինից 13 տարեկան երեխան
հոգևորապես լավ կրթված պիտի լինի, որ իմանա նույն մարդը, երբ անձնատուր չի լինում Սուրբ Հոգու ձեռքերին, նորից կարդանա, ինչեր կունենա իր մեջ. 9-13 տարեկան. Վանի գործերը. Հա. Վանի գործերը հայտնի են, որոնք են շնություն, օրհնգություն, պղծություն, գիջություն, կրապաշտություն, կախարդություն, ճշնամություններ, կռիվներ, նախանձներ, բարկություններ կամ հակառակություններ, երկպարարկություններ, բաժանումներ, չար նայվածքներ, մարդասպանություններ, գինովություններ, անառակություններ ու ինչ-որ սրանց նման են։ Զորհի միտմանից ես ձեզ ասում եմ, ինչպես առաջել էի ասում, որ այսպիսի բաներ գործողները Աստծո արքայությունը պիտի չշարունակեն։ Մեր գլխավոր նպատակը պիտի լինի, որ մեր երեխաները ըմբռնեն, եթե իրենց կյանքում գոյություն ունեն այս հատկանիշները, լուրջ պիտի մտածեն փոփոխության մասին, բայց երեխան լավ կմտածի, թե ծնողը, ծնողը, բա ինչ անի ծնողը, բաներ կա, որ մենք խոսքին պիտի զոր չանենք, պիտի աղոթենք, օրինակ այս ընտանիքի վերաբերյալ դասընթաց անցկացնող մարդը մի դեպք պատմեց, բոլորս երևի կշակաղվեցինք, իրենց քաղաքում քաղաքապետարանից հատուկ հանձնաժողովը ստեղծվում, ինչ ա եղել, մի դպրոցում հայտնաբերում են 11 տարեկան 13 տղա երեխաների, որոնք միասեռականությամբ են զբաղվում, այլ հոգեբաններ, այլ չգիտեմ սոցիոլոգներ, այլ չգիտես ինչեր, եկեղեցու հովիվների են կանչում, որ ով ինչ հնարավորություն ունի, խորուրդ ունի, թող տա անենք, տեսնենք ինչ ենք անում, որովհետև սա ահավոր բանա, 11 տարեկան այդ մտածողության երեխան, հետո ինչ ա դառնալու, այս մարդն ասում ա, ես էլ էի ներգրաված եմ հանձնաժողովի մեջ, ու այդ երեխաների հետ զրուցի ժամանակ մի բան հայտնաբերեցի, ինչ թշնամանքով, ինչ ագրեսիայով էին մեր հետ խոսում, այս մարդը տեսնում ա, չէ, էսի լուրջ բանա, գալիս ա իր ամբողջ եկեղեցուն, ասում ա, սենց խնդիր կա, պիտի աղոթք անենք, 24 ժամյալ աղոթքներ են վերցնում, ով կարա պահքով, ով կարա ծոմով, այս մարդը ասում ա, և այստեղ մենք քրիստոնյաներով էլ մի բան էլ մտածեցինք, որ սա լուրջ ընդհարում ա սատանայի զորությունների հետ, մենակ Քրիստոսի գերագույն զորությունը կարա ներգործի, և շատ-շատերը սարսափելով, որ քանի էդի տարածվի իրենց ավակներն էլ անբաժին չեն մնա, ծոմեր, աղոթքներ, մի քանի, բայց մի շաբաթ, չէր, մի շաբաթ հետո, երբ այս մարդը գնում ա, այդ նույն, որ չեն ուզե գոնե մի բառ խոսեն այդ երեխաները, չեն ուզե մեկին լսեն, այս մարդը անհատապես այդ 13-ի հետ է զրուցել ա, ու սրանք ինչ են պատմել, ասել են, մենք չգիտեինք այդ ինչ ուժեր, ինչ զորություններ, բայց մեզ տանում էր, մենք չէինք կարողանում ընդունենք այն միտքը, որ մենք մի հատ պիտի կանգար ունենանք, մեկին պիտի լսենք, հավատացեք, մեր զավակները լուրջ սատանայական զորությունների դեմ պատերազմի մեջ են, և մենք ծնողները շատ հաճախ մեր խորհուրդների կողքին տասնապատիկ աղոտ ու հոգատարություն պիտի ներգրավենք կյանքի մեջ, երբեմն մեր զրույցները շատ չոր ու ցամաք են, էս արա, էս մի արա, բայց արդյոք չանելու համար համապատասխան ուժը ունի այդ երեխան, կլինի աղջիկ, կլինի տղա, ով ուզում ա լինի, մենք շատ լուրջ պիտի այս բանին անդրադարձանենք, ուրեմն եկեք ընդմիջում անենք, կերեններից մեկը երևի չեն սխալվի 3 տարի առաջ,
որ ասում է սուրբ գիրքը միշտ այնքան հարգանքով վերցրեք եւ տանը այնպիսի մի փառունակ տեղ դրեք որ ձեր երեխայի հիշողության մեջ միշտ տպավորվի դա ձեր մեծ աստծո գիրքն է նամակն ասեց այսօր չենք անում կներեք քանի հոգի ենք նստած 3 6 9 10 13 16 19 21 25 26 եթե հաշիվը ճիշտ է Այսօր ով է Սուրբ գիրք կարդացել դուք ձեռք բարձրացնի Քանի րոպե ենք կարդացել Ձեր զավակների հետ երբեք կարդացել Այսօր Տեսեք քիչ ենք անում, ինչ կուզեք ասեք, մենք մեր կյանքից գոհ ենք, այսօր որ Խաչիկը պատմում էր, իմ նոր դարձի եկած կյանքներ գալիս իմ առաջ, և որ նոր էի դարձի եկել, Սուրբ գիրքը շատ եմ սիրել ու շատ եմ կարդացել, էլի ձեզ անկեղծ խոստովանեմ, այն բանից, որ պապս միշտ ասում էր, կարդացեք, կարդացեք, որ իմանաք, որ չիմանա, վաղը դժող կգնա, Հիսուսը որ գա, այդ դժողքից դրա տեղափոխվելու ժամանակ չենք ունենա։ Ով ինձ հարց տար, ես գիտեի բոլոր հարցերի պատասխանը ունեմ։ Ես Սուրբ գիրքը հենց լավ բոլորին կպատմեմ, քանի խորացա, ես տեսա իմ իմացածը Սուրբ գրքից կաթիլները։ Ու այսօր մարդիկ, օրինակ մարդ կասում է, ես ինչի՞ց ապաշխարը։ Յանի ինքը այնքան սուրբ է ապրում, այդ կյանքի փոփոխության տեղ չունի, հաստատ իմանաք, այս մարդը իրենից խաբար չի։ Որովհետև ամենամեծ զղջումով ապաշխարությունը ամենասրբացած մարդիկ են ապրել, և ամենամեծ սուրբերն են, որ երբեք իրավունք չեմ վերապահել, որ ասեմ, ես ինչ եմ արել։ Մտածել են անգամ մի թեք նայվածքը գուցե Աստծո կամքով չի եղել ու ինքը շատ մեծ հանցավոր է։ Այսօր մենք սուրբեր ենք, ինչու՞, որովհետև մենք Աստծո կամքի հետ հաշվի չենք նստում, որ Աստծո կամքին միայն նայա ընդունելի, ոնց որ Տերունական աղոթքն ասում։ Թող քո կամքը լինի, ես արել եմ, Աստծո կամքն է, Աստծո կամքը չի, Սուրբ Հոգին է այդ վկայությունը իմ մեջ տվել, թե Բելիարն է եկել տվել, ինձ չի հետաքրքրում։ Օրինակ, ձեզ բաներ պատմեմ, բայց ես ձեզ ասեմ, Աստված որևէ մարդու հոգի չի առնում, մինչև լիակատար նրան չի սովորեցնում չարն ու բարին զանազանելը։ Աթայն ու Եվան, չէ, մեղ գործեցին, կերան, հա, կերան, անուշ, բայց Աստված մեկից իրենց դրախտից չհանեց, չէ, զրուցում ա հետները, ուր եք ասում ա, հախել ենք ասում ա, քեզնից պախկվել ենք, շորել ենք հակել, ասում ա, ձեզ ով պատմեց, որ դուք տկլոր ենք, Աստծո համբերատար զրույցները, չէ՞, կամ Աթամն ասում է այս կնոջը, որ դու ինձ տվեցիր, հլը տեսեք հեռահար ինչ մեղադրանք, էդի ա ինձ տվե, ես էլ ասում է, յանի քո ստեղծած օձը եկել ա, խոսել ա, ինքն ա ինձ համոզե, ամեն ինչ կա մեղա չկա, Աստված համբերատար զրուցեց, կեզնից վախեցանք, փախանք, ինչի իր վախենում, դու էլ Աստծո նման մեկն էիր, ինչի՞ս նրանից վախենում, ամեն ինչը Աստված ոնց խոսացրեց, իրենք չոր կանգնեցին իրենց տեղում, ասմա դե վրնդեք, բուցեղ են սուրնել փող լինի, որ հանկարծ չմտնեմ։ Գակ երկրորդ մարդում, Կայենին, ասում ավելում, Կայենին ինչ արեցին, գնացին, Աստծուն
զոհ մատուցելու, անձա մատուցելու։ Կահինը նայում է, ինչ իմացավ Աբելինը ընդունվեց, Իրենը չընդունվեց, ինչից գլխի ընկավ։ Ուրեմնքը սրտով ճիշտ չէ, ինչ իմացավ, օրինակ ես սրտով ճիշտ չեմ, բայց ինչ իմանամ, Համլետինն էլ ճիշտ էր ընդունվեց, ո՞նց եղավ։ Ես չեմ Աստված կերակրում, շրացած։ Ես չգիտեմ ինչով է պատասխանել, չգիտեմ ինչ ա եղել, բայց մի բան գիտեմ, որ ինքը գիտեր, իմացավ, մտքին դրել աղբորը վերացնի։ Աստված գալիս է, հլը տեսեք Աստծո սերը։ Այդտեղից էլ իմանում եք ճեմը։ Ինչ կար մտքին, ինքը աղբորը դեմ թշնամացավ, չէ՞։ Այդ պահին, երբ որ իմացավ Աստված ընդունեց նրանը, աղբորը դեմ թշնամացավ, նոր թշնամացավ։ Հա, Աստվածը տեսնում է այդ թշնամուն, գալիս է այս թշնամուն հետ զրուցելու, ասում է նային, մեղքը դրան հետևն է։ Եվ եթե դու ճիշտը անես, արդյոք չի բան լինի, ընդունվի։ Կայենը փոխանակ մտածի, ես Աստված ինչ ասում, իրան ասում է դզվի, չէ՞։ Չէ, ինքը անպայման իրա մտքինը պետի անի, Աստված հետ է քաշվում, մենք շատ զգուշ պիտի լինենք, Աստված ցանկացածիս հետ խոսում է, որ մենք տեսնենք, Աստված ինչ ասում, ինչից զգուշանամ, ինչ անեմ, ինչը չանեմ, և չոր-չոր չկամնեմ ու ասեմ, ես սենց եմ մտածես, սենց պիտի անեմ, և ինչ է այս քրիստոնեական ուսմունքի նպատակը, որ մենք մեր երեխաներին ուսուցանենք, դու տենց չոր-չոր չկամնես Աստծոդ են, իմացի Աստված կեզ ինչ է ասում, փոխվի, օրինակ, այս մարդը խորհուրդ է տալիս նոր խոսել սկսող երեխայի հետ, Աստծուց խոսելը, աղոտք սովորեցնելը, կմեծանա տարեց տարի, ասմանա արդեն կասի մեղքը կտեսնես, դու կարողանում ես նրան բացատրել մեղքը ինչա, օրինակ դուք երեխային ինչ կբացատրեք, ինչա մեղքը, որ մենք մեր երեխային ասենք մի արա, դա Աստծո սրտով չի, ինչա մեղքը, կարճ ասենք հետևյալը, որ ինչ Աստված չի սիրում, որ մարդը անի, եթե արեց մեղքը, հա՞։ Այն չի կարող, էսի երեխան կմբռնի, հավատացեք մեզնից լավ կմբռնի, երեք թորանս հետ աղոտ կունանի, ասում է տատին, արի մի բան խոսանք, հետո քնենք, ասում եմ արի խոսենք, Հիսուսն ասում է որտեղից պիտի գա, որ մենք ասում ենք ինքը երկրորդ անգամ գարմիա, ասում եմ իր երկնային թագավորությունից, ասում է այդ թագավորությունը որտեղ է, որ ես չգիտեմ, մի բան երեխեն մտածում է, որ ինքը չգիտի հետ ինչ բանը, էսի շատ լավ հարցա, որ մեր երեխան իմանը, ինչը, որ ինքը չգիտի, դա չի նշանակում, թե գոյություն չունի, չէ, որ խոսենք, կհասկանա, օրինակ իմ թոռը հասկացավ, ինձ թվում է ինքը սովորական մարդ է, հասկացավ, մնացածն էլ կհասկանա, ասեցի, ինչը, որ դու օրինակ չգիտես, կա թե չկա, ոչի նշանակում, չկա, դու ասի դեռ պիտի մեծանաս, այնքան բաներ իմանաս, որ գոյություն են ունեցել, հիմա եթե դու ասես դրանք չկան, քանի որ չես հասկանում, դու սխալ մարդ կլես, ասես մի հատ խորհրդավոր, հետո ասեց, տատի, բա այդ թագավորությունը ինչի համար է, ասի, որ մեզ տանի այնտեղ, ասեց, բա մենք Հիսուսին աղոթում ասում ենք, թող քո թագավորությունը գա, դուք տեսեք երեխո մտքի անալիզ, այսօր ամբողջ օրը հետ եմ մտածել, երևի ու հետքը չկտրել, որ բա որ կա մեզ պտի տանի, բա մենք ես ինչ ենք ասում, թե թող գա,
Ասում եմ, քանի որ մենք կյանք ունենք այս երկրի վրա ապրելու եւ այնտեղի թակավորական կարգը, կանոնը, վերը, դիրը լավա, ասում եմ, քանի այստեղ ենք, թող այստեղ էլ գա, այստեղից սկսած լավ լավ ապրելով գնանք։ Վերջում ինձ քնելուց առաջ մի խորհուրդ տվես, պապի, զգուշ, մեղքը Աստված չի սիրում։ Հանկարծ դու մեղք չանես, մեղք անողներին էլ չի սիրում, անկեղծ կուզեք ծիծաղեք, շատ ուրախալի բանա, բայց նա զգում ա, թե դա ինչ ա, ու ես իրա համար սիրելի մեկնեմ, էլի ինքը ինձ զգուշացնում ա, որ զգուշ էլի, ինքը չի սիրում, դու իրա չսիրած բաներից չանես, եւ ինչ եք կարծում, եթե մեր երեխաների մեջ սա արմատավորվի, հետո նա չարության կգնա, չի գնա։ Եվ ինչի մենք 9-13 տարեկան երեխաների հետ ավելի շատ աշխատենք, որովհետև ավելի ինքը հասուն մարդ է, ինքը ինքնուրույն կարող է կարդալ գիրք, չէ՞, ինքնուրույն կարող է աղոթք անի, ինքնուրույն իր գիտակցությունը կարող է անկալի, որ ահա ես սենց եմ ասում, Աստված սենց է անում։ Ես հեշտ չեմ մոռանում այդ ֆիլմը, որ երկրորդ համաշխարհայինի ժամանակ Ռումինիա, Հունգարիայի ինչ-որ քաղաք, Ռմբակոծմա, գերմանիական երկու ռմբակոծիչ, ամբողջ ժողովուրդը եկեղեցում աղոթք են անում, խառնված իրար բան մտածում են, ինչ անեն, ոնց փախնեն, մի երեխա ասում ա, ուր փախնենք, եկեք Աստծո աղոթք անենք, թող այս ռմբակոծիչները տանի, սաղս են չվարած իրար են նայում, քահանան ասում ա, բալ ես դուրս արի աղոթք արա, եւ այս ռմբակոծիչներից մեկի օդաչուն նկատում ա այդ երեխոն, որ թաթիկներն ասենց երկինք պարզած կանգնած, իրանք ռումները գցում են, ռումները չեն հասնում գետին, այս մարդը քանի տակ է այդ քաղաքով մեկ պտտվում, անմարդ կողքիններին ասում ա, չէ որ մենք ենք գցում, ուր են մեր ռումները, ուրեմն տասնյակ տարիներ հետո այս պատմությունով հետաքրքրված մի քահանա, որ գրի այս կնոջ պատմությունը, ասում են, եթե դու գտնես այդ օդաչուին, բայց դա շատ անհավատ է, դժվար թե հավատի վերաբերյալ մի բան քեզ պատմես, քահանան ասում ա, ես աղոթքով պիտի գնամ այս մարդու մոտ, որ այս բոլոր բաները ճիշտ լինեն, նա սրբերի կարգը չէ, հա, գնում ա այս օդաչուի մոտ, ու այս օդաչուն այդ տարիների ընթացքում այնքան է ազդված այս դեպքից, ասում ա, այո, ես եմ եղել, մենք ենք թափելումները, բայց գետին չի հասել, ու ասում ա, ես չեմ հավատում Աստծուն, բայց այդ մի բան կար, որ այդ երկինք պարզած երեխեն էր իր այդ անզոր թատիկներով, այդ ֆիլմում այս Աստվածն ա մեր մեջ Աստվածը, եւ մենք պիտի թույլ տանք մեր երեխաները փորձառեն այդ Աստծո ներկայությունը։ Մյուս բանը, որ ինչի մենք Սուրբ գրքի հենքի վրա պիտի խոսենք, որ դու ունես բնական ունակություններ, օրինակ մենք երբեմն այնքան ենք գովում մեր զավակներին, գովասանքից ենք կործանում, գիտես դու ով ես, քո նմանը չկա, վայ դու գիտես ինչ իմաստ ունես, տես խնդիրդ ոնց լուծեցիր, քո շարադրությունն ընդհանուր դպրոցում կարդացի, մենք պիտի կարողանանք մեր զավակներին շատ սովորական մահկանացուներ դարձնել, մենք ոչ պիտի այնքան փնովենք ու անտեսենք մեր զավակներին, այսօր ծնողեր կա, այնքան ա իրա զավակին անտեսում, այս խեղճը մտածում ա, մի եշ, մի հորդ, եւ ինքը ի՞նչ տարբերություն, հա, կամ իրանց տան մի աթոռը, այդ աթոռն ափսոս ա կոտրվի, բայց որ ինքան գնի գլուխն էլ կոտրվի, ոչինչ, ոչ էն ծայրահեղությանը պիտի գնանք, ոչ մյուս, որ
ինչ չեմ մոռանում, մի օր մի անգլիացի մի լավ բան ասեց։ Ասեց, երբեմն մենք մեր զավակների ձախորդության պատճառն են դառնում, որովհետև իրեն սովորեցնում են միշտ հաղթելը։ Այս կյանքում ամեն դեպքում չի, որ դու ես հաղթողը։ Մենք մեր զավակներին պարտվել էլ պիտի սովորեցնենք։ Շատ լուրջ բան է, շատ լուրջ։ Կան ֆիզիկական ունակությունը, երեխակա չգիտի թե ինչ անի, որ լավ բան լինի, բայց երբ ծնողը փոքրուց նրան իր կողքի հետ դրած ամեն ինչը արելա, եթե զույգերի հավաքին ներկա-ներկա, միշտ իշեք, խոհանոցում ճաշեփելուց ծնող կաս, մա դուք գնացեք, որ ես հանգիստ գործանը, շատ սխալա, դու հանգիստ գործվի արա, դու արա նրան անել տուր, սխալը շտկի, ճիշտը գովի, չէ, ինչի ջարդի, երբ մենք մեր երեխաներին, այո, ջարդելու պատճառ ենք դառնում, որ ասում ենք, իհարկե կջարդես, հլը դու փոքր ես, երբ տեղտեղել ասում ենք, հլը փոքր եմ, կծեմ տենց իրական կջարդումիս, կծում ջարդվում ա, բայց եթե մենք համապատասխան ուղղվածությունը տանք, նա չի էլ ջարդի, ջարդեք չենք ունենա, դուք այդ երեխաներին հլը մեջները մծրեք, եթե ջարդենք չենք ունենա, քեզ ես բանը պիտի առնի, երբ փողը արդեն կտամ են կառնեմ, ինչը կոտրվել էր, աչքի լույսի նման պահեն։ Օրինակ ես հիշում եմ, իմ երեխաները ինչ շատ են օգնել, որ տունը մենակով էին մաքրած լինում, բայց մենք ոտներս դնենք գրխաներիս մանգա, այն հանկարծ չկեղտոտենք, իրենք մաքրացնել։ Շատ լուրջ բան է։ Այսօր օրինակ մենք չենք թողնում այս ֆիզիկական ունակությունները օգտագործեն, վայ քո ինչ խելքի բանն է, վայ դու չանես, վայ եսի թանկարժեք ա, հետո մեր տները ինչի զարդարենք այն աստիճանի թանկ բաներով, որ մեր երեխեն հասու չլինի դրան, լավ ում համարենք բանացնում, չէ, վերջին հաշվովը տես չի, առնենք այն ինչ, որ շատ սովորական կարող ենք բանացնել, գնանք հոգևոր բանի ուղղվածությանը, մեր երեխաները պիտի իմանային, օրինակ, հիշում եք մեր առաջի դասին օրինած գրքից ինչ կարդացինք, ես եմ քո Տեր Աստվածը, ինձ պաշտես քո հոգով, մտքով, մարմնով, քո ամբողջ էությամբ, ինձնից բացի ուրիշ աստված չունենաս, մենք մեր երեխաների մեջ ուղուցուցի մեջ պիտի մտցնենք, մենք երկինքը երկիրը արարող աստծոն ենք պաշտում։ Տեսեք քրիստոնեությունը սկզբից այլակրոն ազգերին ինչ ա ներկայացվել, հենց հրյաների ձեռքով էլ, նազովրեցու աղանդ, չէ՞, հրյաները մտածել են իրական աստվածապաշտներն իրենք են, էսի նազովրեցիների աղանդն ա, բայց ինչ եղա, օրինակ մի քահանա մի քանի օր առաջ էստեղ էր, մի ճիշտ բան ասեց, ասեց այսօր Եզնիկ կողպացու եղծ աղանդոցով դու այսօրվա այլակրոն բանին չես կարող խրատնել, դարձիրակել, ճիշտ ա, այդ ժամանակին եղծ աղանդոցը արեց այն տիտանական աշխատանքը, որ շատ շատ բաներ չէին կարող անել, այո, հրյան գոյություն ունեցող կրապաշտությունը ճշմարիտ աստված պաշտությունի զանազանում էր, այսօր Սատանան տեսավ, չէ, էսենց չի կարողանում գոյամարտել, ավելի ծպտված բաների մեջ համտել, ու մենք մեր երեխաներին էլ պիտի սովորեցնենք, օրինակ, հազար անգամ կներեք, այս վերջերում խաստ եմ լսել, չեմ պատմի, բայց գլուխս մի քանի պատ պտտվել ա, մեր հայ պատանիների միասեռականության փաստերը Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու միջակայքում,
Եթե այս երեխան փոքրուց լսեր հռոմեացիս թղթին, միասեռականությանը սպառնացող Աստծո պատիժը, ձեզ թվում ա չէր վախենա? Հասարակ մի բան ասեմ. Մարդիկ այսօր ասում են բոբո. Իրի բոբոն մենք էլ ենք մեր մանկության ժամանակ լսել, ուրեմն քանի տասնյակ բոբոն շարունակվել ա, բա ինչի են վախեցել? Որովհետև այդ վախը ինչ-որ հա լսել են մեջները տպավորվել ա. Մենք միայն ասում ենք շնոր, միայն ասում ենք փրկություն, բայց մեր զավակներին չենք ասնում Աստծո սպառնացող պատիժը անհավատների համար. Հետո թաքուն ենք պահում, դժողքը վերացա։ Սրանք շատ լուրջ խնդիրներ են, և փոքրուց, նորից եմ ասում, նրա անկալումի չափով, Աստրիկը մի օր աղջկան ասել ա Հասմիկ, մենք Սատանան լավը չի, դրա անունը ոչ էլ պիտի տանք, վատ բանի անունը չեն տա, հասուկ նեկե իմ մոտ, տատի ասում ասում, դու հո Սատանա չես ասում, ասում իմ մեկ-մեկ ասում է, տատի չասես, վատ բանի անունը չեն տա, ինքը շատ վատ բան է, դու որ միտքդ կգա Սատանա, արա, բանի դերանը իմ պակեր, ինչ կան հասկացե, այդ կան անունը, ու կամաց կամաց, մեզ չտվա, մենք մինչև չորս տարեկան պիտի կրթենք, հետո նել ինչ, մենք չորսնեք պիտի կրթենք, հինգը, վեցը, յոթը, ութը, ինը, տասը, ու գնանք հասնենք մինչև տասնութ, երբ տեսնենք մեր զավակների համար դեռ տասնութներ քիչ ա, որ իրենք կայուն, կայացած մարդ լինեն, գնանք հասնենք 19-20-ի, բայց հավատացեք, երբ համապատասխան աշխատանքը թափենք, 18-ը մաքսիմում 19-ը բավարար պիտի լինի, որ էլ մենք մեր զավակների համար մտահոգվելու տեղ չունենք. Ուրեմը, որ դուք միշտ սես լուրում ունչ չնստեք, մի հանձնարարություն ձեզ, բերում եք Սուրբ գրքից օրինակներ, այդ օրինակը դուք պիտի պատմեք մեկ ու կես րոպե տևողության մեջ, որ Աստծուն ապավինող մարդիկ ինչ օգուտների հասան, Աստծո դեմ հակառակվող մարդիկ ինչ վնասներ, կերպարը դրական կլինի, թե բացասական համազոր ներգործությունը ունի, կպատմենք և գնանք հասնենք այս սոցիալական ներավարտենք ու անցնենք 14-ից մինչև 18-ը մենք կքննարկենք, որ ինչի երեխեն սոցիալական վիճակ, երեխան այս տարիքում մասնակի պիտի իմանա ինչ ա իրենց ֆինանսական վիճակը, այդապես ֆինանսը իր համար կլինի գերագույն մի բան, ֆինանսը այնպիսի հատկություն ունի, մենք ուզենանք էլ մեր երեխաները չգրավեն, տեսեք թորանից եմ պատմում, չէ, երբեմն գալիս ա, մի օր հեշտ չեմ մոռանում, աղոտքի տեղից եկա, ահագին մարդիկ բերել վճարներ էին, արա էտես լցրել էի պորտմանիս մեջ, բացեց, մի հատ զարմացած արեց, թե իրանի ինքը ինչ հասկացավ, էդ ինչ էր ուտես, մի հատ հայի բան ուներ, հետո սենց արեց, տատի մի քիչ հետո կբերեմ, մի քիչ հետո բերես, տատը կտվես ձեռս, ասի, Հասուճան, բա սրա միջինը ուրա, տատի ասես, լցրել եմ իմ գրպաններն ու պայուսակը, որ տանեմ տան հայրիկիս, ով ա իրեն սովորացրել, որ դա իրեն ապետք, հայրիկին ապետք, էդ իրանց պետքական բան ա, ով? Պետություն։ Մենք ուզենք, թե չուզենք, երեխաները մեր վերաբերմունքը ֆինանսին տեսնում են ու կարևորում են դա։ Հա։ Արդյոք
ձեր մենք մասնակի հաղորդ պիտի անենք երեխային ու հասկացնենք որ դա երբեք կարևորագույնը չպիտի լինի եւ սա այս մեր ունեցած ֆինանսը ամբողջ ընտանիքի քանակով պիտի դու բաշխես ու մտածես ոնց է եւ երեխայի հասցրած վնասները ինքը պիտի իմանա այդ որ ասում ենք կոտրեց մենք այդ կոտրածի գնով այս պիտի անենք չենք անում որովհետև դա մեզ կորուստ էր պիտի վերականգնենք եւ անկեղծ մի բան ասեմ մեր հայկական վարիանտում երեխան որ դրա կարևորությունը հասկանա մի քիչ բարդ է որովհետև մենք այնքան բաներ ունենք Այնակ, ինչ կուզեք ասեք, թե չասեք, երեխան հարման մեր զգեստապահարանին մտածմանդա, իսկով շորով համարա։ Նարման մեր սպասկի պահարանին ասման լավ, պեսի ոտագործում են, բաներանք են չի ինշարետով են դա։ Հավատացեք, մենք իրենց առորյան շատ են խջիչում։ Շատ։ Երկրորդը, որ տվեք պիտի տրվի ձեզ, չէ՞։ Մեր երեխան երբ է փորձարելու այդ բանը։ Երբ որ դու իրեն վարժեցնես տալու, նա տեսնելու է, որ Աստված դրա դիմաց մի ուրիշ ավելի լավը բերեց։ Ու բոլոր երեխաները, ասում է, Աստված պաշտությունը մեծ շահավաճառությունը։ Սովորելու էլ է շահավաճառությունը եւ ամենագերագույն բանը տեսեք մեր հավատի հայր Աբրահամը մեր կիսետեքին տասանորդ տվեց հավատի հայրը ու մեր երեխան պիտի իմանա որ իր հավատը իր ֆինանսից անջատ չպիտի մնա երբեմն մենք երեխայի ձեռով ենք ինչ որ մեկին բան փոխանցելու Հեչ դուք փորձել եք երեխային ասել այս բանը տանք են ինչին նվեր։ Ինչ էր այդ լսելով կպատմի շատ։ Էդի չէ էսի տանք։ Ինչ որ համաձայնություն։ Չէ համաձայնություն, չէ։ Ու ուզում ա քեզ համոզի, որ էդի իրան են քան ասազում, էդի իրան են քան պետք ա, ախա նրա ինչին ա, չէ, անգամ բացատրում է։ Օրինակ եք չհասկացող երեխան, բա ո՞նց է հասկանում մեզ բացատրի, որ ինչի՞ ես ծախսանենք, այլ մարդ, դրան պետք չի։ Օրինակ փոքր տղաս, երբ որ փոքր էր, այնպես 10-12 տարեկան, միշտ աշխատում էի, որ իր միջոցով մի աղքատ ինչ-որ բան տա։ Ու այսօր ես տեսնում եմ, որ ինքը շարունակում է։ Այո, աշխատանքը հենց այդպես չի անցել։ Ինչի վրա աշխատենք, այն որ ասում են երեխան ընտանիքի հայելինա, լավ երևում է այդ ընտանիքում ինչ աշխատանքներ է արվում։ Օրինակ մարդկա ասում է, մենք մեր տանը երբեք ուրիշից չենք խոսում, այս մեր երեխան խոսում է։ Սուտը մեռնի։ Չի էլի, ոնց կլինի, մենք մեր տանը հեչ էք մեր երեխու ականջին տես բան չհասցնենք։ Երբեմն մեզ թվում ա, թե մենք մեր երեխային տես բան չենք պատմել։ Գիտենք ինչի, մեծերով նստում իրար հետ ենք խոսում, բայց երբ մագնիտոֆոնը միացած ա, դու կարաս մի բան խոսես ու չգրանցի։ Ճիշտ է, մագնիտոֆոն։ Այո, ինձ էլ ստացուցի դեմա։ Ես հիշում եմ, մեր երեխեքից որը մեկը ինչ որ մեկի հետևից զենց չանչել է։ Հորկուլիս աղջիկն եկել էր, որ պահի ասեց, հետևից զենց չանչարեց ու շատ զարմացավ, որտեղ ոչ տենց բան չի արվում, էլի մեր տանը։ Հետո խոսացի, ասում է, տանը վերվարածներն էին գնայում, մամա Ատերից եմ սովորել։ Ահա, մի տեղից վերցնում են։ Եվ մենք մեր երեխաներին պիտի կրթենք, բարին որնա, չարը որնա, սևը որնա, սպիտակը որնա, անկեղծ, որ այստեղ նստած խոստովանենք,
Piti asenk Ter hasi mez oknutsyan. Amen. Ճիշտ է, թե չէ? Այո. Մենք մեզ չգովենք, որովհետև գովական չենք, բայց եթե ասենք Ter հասի մեզ օգնության, կգա ինչ կանի Սուրբ Հոգի Աստվածը, մերս բոլոր մարմնավոր բաները իր պտղով, այս չի ասում Սուրբ Հոգու պտուղներ, չնայած որ բոլոր հավատացյալները շփոփված այդ պտուղները ասում ենք, ները գումարում ենք, բայց այդտեղ մի բանա, որ մեկն է բազում հատկանիշներով, ի՞նչ է, կարդանք այդ տեղն էլ. Բայց հոգու պտուղը այս է, սեր, խնդություն, խաղաղություն, երկայնամտություն, խաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Այո, օրենք չկա, եթե դու սրանք ես անում, չէ, ես օրենքի ո՞ր կետը պահեմ, հա մտածեմ, ոչ կետ չկա, եթե ես ես կանա արդեն անում, ճիշտ է, թե չէ, կամ մարդ կա, իրար մեղք անում, ասում է ինձ ապացուցում, այդ քեզ բան, եթե Սուրբ Գիրքը քեզ չի ապացուցում, հա ես ինչ բերեմ, որ քեզ ապացուցեմ, կամ շատ անգամ մենք ասում ենք, ոչ ոք ինչ չի ասել, որ վաղը մեր զավակներն էլ իրենց մեղքերը չարդարացնեն ասելով, ոչ ոք ինչ չի ասել, մենք պիտի ասենք, ահա, հավիտենական կնքված ճշմարտությունը, Աստված քեզ ես ասում, ճիշտ է, ու մեր երեխան իմանա, որ սա իր ինչն է, օրենս գիրքը, այս վերջերում մեկը Սուրբ Գրքից խոսել էր, դիմացին ասել էր, ոչ ոք իրավունք չունի ես հավատի տողերը շահարկելու, Սուրբ Գիրքը իմ բարոյական կոդեքսն է, ի՞նչ է նշանակում բարոյական կոդեքս, հա՞, Հրանուշ, դու իրավաբան ես, մեզ երևի կասես, կոդեքս բառը, ի՞նչ է նշանակում, շատ լուրջ բանը, հը, այո, մեր բարոյական կանոնադրությունը Սուրբ Գիրքն է, և այս կանոնադրությունը մենք պիտի հանձնենք մեր զավակների ձեռքը, այս կանոնադրությունը, եթե մեր զավակները երկու ձեռքով բռնեն, մենք մեր զավակներին տված կլինենք այն, որ անփոխարինելի է, ի՞նչ տված կլինենք, հավիտենական թագավորական կյանք, իսկ այլ կերպ մտածելը մեր զավակներին կարող է այս երկրի վրա ամեն ինչ տալ, բայց ոչ հավիտենական թագավորություն, հավիտենականություն կլինի, բայց որտեղ, որտեղ որդերը չեն սատկում, կրակը չի հանգում, ատամներն են կրճտացնում, այո, ու խավարը, բայց ինչու մենք մեր զավակներին ամեն բարի կամ մեծողներս այս խավարը կամենան ժամանակավոր հարկի, ունեցվածկի, դիրքի, պաշտոնի ու չգիտեմ ինչի համար, համաձայն ենք, և տեսնենք, եթե իմից 13 տարեկան մենք բաց թողնենք, 14-ից 18 տարեկանի ժամանակ մենք ինչ լուրջ խնդիրների կբախվենք, ինչ լուրջ, որ կարող է և մեր զավակների համար տառապանք լինի, կորուստ լինի, դժբախտություն լինի, ու շատ ժամանակ չեմ ուրնակ Աստված երեխանների բերանով է խոսում ծնողների, ես հիշում եմ, երբ որ պաշտամունք է ուզում գայի, ինչ-որ ձև չստացվեց, որ գայի տղաս փոքր է, ասեց,
դու աղոթել էիր, որ քո ճանապարհը Աստված պատրաստ էր։ Ես մնացի զարմոց այստեղ։ Ինձ բանի կան ասեց։ Աստիանը չէ։ Այո։ Ու հետո մի օր մեզ բանեմ արի, ես ինձանից առաջում էի, բայց չէի կարաչանել։ Մարշրուտները մի ժամանակ, որ բենզին չկար, շատ քիչ էին աշխատում։ Կանգնեցի մեջը տեղ չկար նստելու կամ քանունելու, բագաժնիկ դեմ բացել ու մարշրուտն ու մտել, որ գան երրորդ բաց։ Մի քան բան էր էլի։ Ամոթը մի կողմ էի դրել, բայց ոնցի այդ քաղցն էր կանչում։ Այո։ Եվ ամենակարևորը, մենք ոչ մեկս, ոչ մենք, ոչ էլ մեր զավակները անսխալական չեն։ Մեր զավակները տեսնեն ներողություն խնդրելը սխալվելու դեպքում։ Երբեմն մենք մեր երեխաներին ասում ենք, ներողություն խնդրի, ու չենք լսում։ Ինչի՞։ Մենք չենք ասել, ինքներ մեր սխալներն ա տեսել, տեսել նա ոչ իրարից, ոչ իրենից, ներողություն չենք խնդրում, տեսի մտածում ան չի սեր գրինձի ճնշում, էդի մոդա չի։ Ով կաղոթի 9-13 տարեկան և մեր, և աշխարհի բոլոր այդ տարիքի երեխաների համար։ Աղաչում եմ քեզ, օրհնես մեր երեխաներին, ինձ 13 տարեկաններին մանավանդ, և աշխարհի բոլոր երեխաներին այդ տարիքի, Իսուս ջան, խնդրում եմ քեզ Տեր, որ դու իրանց հայացքը քեզ ուղղել ու քեզ հավելու շնորհ պարգևես, Տեր Աստված, աղաչում եմ քեզ Տեր ջան, մեզ էլ իմաստություն տաս իրենց դաստիարակելու, խրատելու և մանավանդ աղոթելու իրենց համար Տեր և իրենց հետ, Հիսուս ջան։ Քո ձեռքերի մեջ վերցնես մեր երեխաներին և չթողնես, Հիսուս ջան, որ չարը օգտվի, Տեր Աստված, մեզ զգոն պահես, աղոթքի մեջ հաստատում պահես մանավանդ իրենց համար Տեր։ Տեր ջան, ահա ինչ-որ բաներ են լսեցինք տարբեր երեխաների մասին, աղոթում եմ չարի ներգործության համար, որ մանավանդ տղա երեխաների կյանքում ներգործում է, Հիսուս ջան։ Հայաստանը մաքրի, Տեր Աստված, այդ մեղքից, Տեր, խնդրում մեր երեխաներին էր պահպանիր քո պահպանության տակ, և բոլոր երեխաներին, Տեր ջան, տախտից պահպանիր, Հիսուս։ Քո սուրբ անունով խնդրեցի, Տեր Հիսուս։